Օրհնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերքինս ես, սուրբ եղիցի արունքո, եկեսե արգայությունքո, եղիցին գամքո, որ մեզ հերքինս եվեգրի։ Ըսհաց մեր հանապազորդ դուր մեզ այսօր, և թող մեզ զբարդիս մեր, որ մեզ և մեր թողունք մերոց բարդաբանած, և մի դանիր ըս մեզի փորձություն, այլ մրգյա ըս մեզի չարեն, զիքոյ արկայություն և զորություն և պար, ավիդյանս ավիդենից, ամեն։ Իմ աստություն հոր, Հիսուս, դուր ինձ իմ աստություն, ըս բարիս խորհեմ և խոսեմ և գործեմ, առաջիկո ամենայն ժամ, իչ հատ խորհրդոց, իմանից և իգործոց, բրգիազիս, և ողորմիակո հարարածոց, և ինձ ազմամելիս, ամեն։ Գահաբադան ամենասուրբ երորդության, հորը, որդիին և սուրբ հոգիին, գահաբադան Կապրիելի ծերամ ավելումին, Քրիստոսի ծրունդին, մգրդության, չարչարաններում, խաչելության, երեկորիա տարումին, հարության, աստվածապես համբարնանուն և որ աչակոմը նստելուն, և ահեն ու պարավոր երկրորդ կարուստին, գնդունի և կհավատան, ամեն։ Քրիստոս արյավի մերելոց, ամեն, հրավեցեք սիրելներ։ Հարության մեր դիրոչ Հիսուս Քրիստոսի սիրով կողջունեմ ձեզ բոլորդ, օրհնյալը լակ, թող Քրիստոսի հարության շունչը մեզ մեր յուրականչուրին հոգին չերմացնե, ձեզ մեր յուրականչուրի ընդանեկան կյանքը գաղցրացնե, և բոլոր անոնք, որոնք շեղած են, թող Հիսուս իր հարության զորությանը ետ վերադարձնե, ինչպես որ դերը իր հարությանը մահվան վրա հաղթանակ տարավ սիրելիներ, այնպես էլ դերը իր հարության շունչովը թող հաղթանակ տանե մեր կյանքերում մեջ քույն տրած, մեր հոգիներում մեջ քույն տրած բոլոր մեղքերեն և մեզ վեր բերելով իր հարության մասնակից դարձնել։ Օրմը սիրելիներ երեք մոգրիկներ գային։ Երեք մոգրիկներ իրարու են գխաղային, հանգարց մոգրիկներ են մեկը հսավ, իր ընգերմիներում։ Եկե գսավ, այս թիմացի ձարը գտեսնեք, եկե գսավ մեր դունեն մինչև այդ թիմացի ձարը մեր ոտկերը դեմ թիմացներով կից կաշեն, դեսնենք, որ ով ուղիղ կից պիտի կաշեն։ Եվ այս երեկ փոքրիկ աղջնակները խանդավառությամբ ըսկսան իրենց ուրախությամբ, ճչալով, ճմտալով, ըսկսան դեպի ձար երթալ, փորձեն դեսնեն, որ ով ավելի ուղիղ կից պիտի կաշեն։ Բավական անցնել է վերջը, միայն մեկ հոգին ասավ, ու որ ուղիղ կից կաշած էին, իսպիսները ճամբային արդեն շեղած էին։ Ընկերուները զարմացած իրեն ասին, որ ինչպես եղավ որդուն ուղիղ կիցով հասար ձարին, և մենք շեղեցան ճանապարհին, ձարին բազմաթիվ դեղեր հերու դեղ կացին, ինչ է պատճառը։ Աղջիկը ասավ, չեմ գիտեր ձեր պատճառը, ինչ է որ շեղեցա, բայց ես եմ որ գսավ դունեն դեպի ձարը գերտայի, իմ աչքերս քայլերուն չէր, իմ աչքերս ձարին էր, և ձարին այնով ուղիղ կից եղավ։ Սիրելիներ, ասիկա մեր կյանքի պատմությունն է։ Մեր կյանքի մեջը մարդիկ կան, երեք տեսակ մարդիկ կան։ Մարդիկ կան, որոնք անհավատ են, մարդիկ կան, որոնք իրենց իրենք հավատացյալ կհամարեն, եկեղեցի եկեղեցի կերտան, աբաշխարած կհամարեն, կամ գրոնավոր կհամարեն, և սակայն ճշմարտապես չեն, և ուրիշներ կան, որոնք խոնարհաբար իրենց աչքերը Քրիստոսի ուղելով ուղիղ կերտան։ Այդ բացատրեմ ձեզի, ովքեր են այս մարդիկը։ Այն մարդիկը, որոնք եդեմ գնային, որով դեպ կից կաշած ադեն, ամեն վարգյան եդեմ իդին այս, որ արդյոք ինչպես ճիշտ են դամ ճիշտ չէ, չեմը, այդպես գնեն, և դեմ որ եդեմ գնային, արջև չենք նային, վերջավորդյան կտեսնենք, որ մենք շատ կից են շեղած ենք և մեր կիցը զարդուղի է, ոլոր-մոլոր է։ Եթե նայինք միան մեր ոտկերուն արջևը և պորձենք հասնիր նորեն, մենք մեր ոտկերուն այլով, մեր ոտկերը ինքնապարապար շեղած պիտի է լան, և ատոր համար ուղիղ կից պիտի չուն է նայն։ Բայց եվ որ մեր աչքերը նային միայն Հիսուս Քրիստոսին, մեր կյանքի ուղին ինքը ծածի արդեն։ Այն է, որ գրնահաստին, որ իր աչքերը միշտ Քրիստոսին է։
սիրելիներ, ասկարայը բատկերն է երեք կրոններու, հրյաները միշտ իրենց անցյալի գնային, միշտ իրենց անցյալով գհբարդանան, միշտ ապրամով գհբարդանան, ադրովան շեղեցան աստուծո ճանապարհը, իսլամները միշտ իրենց ներգան գաբրին, միշտ գնային իրենց կյանքը, որ ինչպես պիտի պազմանան, ինչպես պիտի դիրապետեն, ադրովան կյանքեն գշեղին, իսկ այն հավատացյալ քրիստոնյաները, որոնք իրենց աչքը հարության Հիսուս Քրիստոսին է, անոնք դեպի երկինք պիտի բարձրանան։ Հետևաբար, սիրելի առազատներ, մեր հավաքական ընդերցանության համար ընտրած եմ 68-րդ Սաղմոսը։ Հավաքական երկար Սաղմոս մնա այսիկա սիրելիներ, մոտավորապես 35 համար ունեցող Սաղմոս մնա, այո։ Եվ այս Սաղմոսը շատ հետաքրքրականորեն Դավիթ մարգարեն որ գրած է, իրականության մեջ պիտի տեսնենք, որ բազմաթիվ դեղեր գխոսի Հիսուսի հանության մասին, գխոսի Հիսուսի համբարձման մասին, գխոսի Հիսուսի երկրորդ կարստյան մասին։ Երևակայեցեք, որ հարյուրավոր տարիներ առաջ, Հիսուսեն առաջ, Դավիթ մարգարեն, Սուրբ Հոգիով լեցված, գխոսի Աստուծո ներկայության մասին, Հիսուսի մասին, թե ինչպես Հիսուս մերելներին հանություն առավ, թե ինչպես Հիսուս համբարձավ և ինչպես Հիսուս պիտի վերադառնա։ Եկեք այդ հարության շունչով կարդանք այս Սաղմոսը, և Հիսուսեն խնդրենք, որ երբ որ ինքա մենք ամոթով չմնանք իր դիմացը, այդ ճշմարտապես կարողանանք իսկապես երկինքը ժառանգել։ Միասնաբար կարդանք 68-րդ Սաղմոսը, հաղթանակի ազգային երգ։ Աստված պիտի ելնե, և իր բոլոր դշնամիները պիտի ծրվին, ձայն ադողները պիտի փախչին իր ներկայությունից։ Ինչպես ծուխը հովեն կկշվի, այնպես պիտի կշվին, կամ ինչպես մոմը գրագեն կալի, այնպես ամբարիչները պիտի գործվին, Աստուծո ներկայությունը։ Բայց արդարները Աստուծո ներկայության պիտի ուրախանան ու ծնձան ու հրճվանքով պիտի խայտան։ Երկեցեք ի պատիվ Աստուծո, երկով բարապանեցեք իր անունը, ճամփաթվեք անոր, որ գուկա ամբերու վրա նստած, դեր է անոր անունը, ծնձացեք անոր ներկայության, որբերուն հայրն է անիկա, այրիներուն թադին պաշտպանը, Աստված, որ իր սուրբ բնակավայրին մեջ է, Աստված, որ միայնակ մնացածին դուն ու դեր ունի, բանդարգյալները դուրս կանե և երջանիկ կդարձնե, մինչդեռ չոր քարին կնստեցնե սրտով իր մե ապստամբները, ով Աստված, երկու ժողովուրդդ առաջնորդեցիր, երբ անապատեն գանցնեիր, երկիրը շարժեցավ, երբ երկինքը անցնև գատեցուց, կուներկայությանդ, ով Աստվածը Սինայի, կուներկայությանդ, ով Աստվածը ժողովրդի, առատ անցնև դեղացուցիր, ով Աստված, և հակեցուցիր կու սեպական երկիրը, երբ ուժասպան եղած էր, կու ժողովրդը հոմ բնակեցավ, կու պարությամբ դուն հոգ դարիր աղկատներուն, ով Աստված, դերը հետևյալը հաղորդեց, և մեծ բազմությամբ գիներ ավետիսը փոխանցեցին, որ գիներն էին ասոր, անոնք որոնք քերեսման կացին, տակավորները կբաղջին, կբաղջին անոնց սպանակները, իրենց դուները նստած գիներ ավարը բաժնեցին, նույնիսկ ծեսմե անոնք, որոնք իրենց սպնակավայրենու մեջ մնացին, բաժին ունեցան աղավնիի արձատաբար տևմը կամ անոր զուտ ոսկի էպետուրները, երբ ամենագարողը ծիրության էր ատակավորները, հոն, ծալմոն ներան վրա ծյունի չավ, սրպազան լեր է պաշալները, ազմակակատ լեր է պաշալները, ով ազմակակատ լեր, ինչու նախանցով գնայիս, այն լերան, որ Աստված հաջեցավ իր բնակավայրը դարձնել, այո, դեր այնտեղ պիտի բնակի ընդմիշտ, Աստված իր փյուրավոր հազար հազարավոր գարկերով եկավ, դերը իր Սինայեն իր սրպարան եկավ, անիկա բարձունքները ելավ, այսինքն ժողկեն բարձունքներ ելավ, բազմաթիվ քերիներ տանելով իր հետ և բարգևներ բաշխեց մարդոց, նույնիսկ իր մե ապստամբներուն, որպեսի դեր Աստուծու հետ բնակին, օրդնյալ է դերը, մեր բրկիչ Աստվածը, որ օրը օրին մեր հոգերը կգրե, մեր Աստվածը բրկիչ Աստված է, դերը, մեր դերը ինքն է, որ մահվնեք ազատ է, եկեք միասին նախ այս կան ասենք, ասենք, օրդնյալ է դերը, մեր բրկիչ Աստվածը, որ օրը օրին մեր հոգերը կգրե, մեր Աստվածը բրկիչ Աստված է, դերը, մեր դերը
ինքն է, որ մահվնեք ասած է։ Սակայն Աստված պիտի բշրե իր թշնամիներուն գլուխը, պիտի բշրե կիսավոր կակատը անոնց, որոնք կհարադևեն իրենց հանցանքներու մեջ։ Դերը ասավ, կեզ ետ պիտի բերեմ պաշարեն, դուրս պիտի բերեմ ծովու խորերեն, որպեսզի ոտքերը թշնամիներուն արյան մեջ տափես, եւ շուները տալ արունեն իրենց բաժինը լակեն։ Ահա հանդիսավոր տապորը կտեսնվի, ով Աստված, իմ Աստուծույս, իմ թագավորիս հանդիսավոր տապորը, որ սրբարան կմտնե։ Նախ երկողները կուկան, ամենե վերջը լարավոր գործիքներ նվագողները, Իսասոց միջև թափ զարնող աղջիկները, հավակույտներու մեջ օրնաբանեցեք Աստված, Իսրայելի ագենը սկսյալ օրնաբանեցեք դերը, հոն է Բենյամինը, ցեղերուն գրծերակույնը, որ տապորը դարաճնորդ է, հոն են Հուդայի իշխանները, իրենց լրիվ գազմով, հոն են Զեբուլունի և Նավտալիի իշխանները, ցույց տուր, ով Աստված ու զորությունդ, այն զորությունդ, ով Աստված, որ անցյալին ցույց տվիր մեզի, կու դաճարեն Երուսաղեմեն, ուր թագավորներ քեզի են ձավի դիպերեն։ Սաստե Եգիպտոսը, Եղեգնուտի մեջ ապրող այդ գազանը, սաստե ասկերը, ցուներու այդ երամակը իրենց հորդերով միասին, որոնք արձակի սիրույն ժողովուրդներ ոտնագող են։ Ծրվե այն ասկերը, որոնք մատերած կկամենան։ Եգիպտոսի տեսմաններ պիտի կան, Եթոպիան պիտի Պուտա աղոթքով իր ձեռքեր Աստուծո բարձրացնել։ Ով աշխարհի տակավորություններ, երկեցեք իր պատիվ Աստուծո, ներկող երկեցեք Տիրոջ, անոր, որ հավիտենական երկինքներ են վեր իր գարկին վրա նստած է և իր հզոր ծայնը կտնտացն է։ Հրճակեցեք, թե զորությունը Աստուծո է, իր ժողովրդի վրա մեծապար տակավորն է ան, որ երկինքեն կհայտներ զորությունը։ Ահա որ ես տում, ով Աստված, քու սրբարանին մեջ, իր ժողովրդին Աստված է ան, որ ուժ ու կարողություն կուտա իր ժողովրդին, օրդնյալ է Աստված, ամեն։ Սիրելներ, Աստված իր ժողովրդին ուժ ու կարողություն կուտա, իսկապես, նայցեք աշխարհը օրե օր կկազանանա։ Ցավալի դեպքը մատահածեր սիրելիներ, անցնող վերջին սերդողության տացքին դերևս ես հայտարարած էի, որ աղոտ կնենք նաև, Եմենի մեջ Մադրեպ Տերեզայի կոնգրիգեշնի, այն ուրեմն Մայր Տերեզայի խումբին վանքի պատկանող չորս մայրաբեններ բռնած այս ծայրային իստամները և սպանած էին, և բռնած էին նաև վարտաբետը, իրենց վարտաբետ պատասխանատուն, և հայտարարած էին, որ ավակ ուրվու այդ օրը պիտի խաչենցին։ Եթե դժբախտաբար խաչեցին այդ վարտաբետին, ավակ ուրվու այդ օրը։ Աշխարհը սիրելներ իր կազանության մեջ է, իսկապես, ամեն օր մարդիկ ավելի կազան դառնան։ Եվ սակայն, որքան էլ մարդիկ փորձեն այս բաները անել, մեզի մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հսկա խոստումը կա որոշալ, այն որ ինձի գավադա, նույնիսկ եթե մեռնի, պիտի ապրի։ Մենք մեռած ժողովուրդ չենք, քրիստոնյան գենտանության ժողովուրդ է, գենտանության կրոնք է, որովհետև քրիստոնյան այս կյանքի մեջ ապրելով Աստուծո վկա կդառնա, իսկ այս կյանքեն երթալով հաղթական եկեղեցի մաս կգազնի։ Աստված հերու տողն է քրիստոնյանները բոլոր տեսակի այս սատանայական չարչարանները, որ աշխարհը օրևոր քրիստոնյաներու նկատմամբ ավելի ևս հալածանքի ենթարկե, և մենք այս սիրելիներ մեր հավատքի մեջ ամուր ու հզոր մնանք, որպեսզի կարողանանք այս աշխարհի մեջ մեր Տիրոջ հետ կապվի։ Երանի մարդիրոսներուն, որոնց արյունը այս երկրի մեջ է սիրելիներ, մեզի համար կբարեխոսելու գաղութեն։ Եկեք երկենք այսօր հարյավ մեր հարության Հիսուսին նվիրված մեր շարականը, մեր եկեղեցու շարականը, խնդրելով, որ Տերը նաև մեզ ալ հարության է մեր բոլոր դժվարություններն ու մեղքերեն, իսկ երկրորդ կապուստին իր հետ բերեն այն բոլոր սուրբերը։ Այսօր հարյավ, այսօր
Հարի եկած եք սիրելի հարազատներ, բոլորանում, որոնք
Միշտ ներկայ են եւ բոլորանոք որոնք այսօր առաջին անգամ ներկայ են։ Այսօր փոխանակ սերդողության, ինչպես միշտ ամեն ինչ շատի մենք սերդողություն գրենք եւ Ուգասո ավետարանը կսերդենք, այսօր հարցումներով օր է։ Ընդհանրապես դարբա ընթացքին բազմաթիվ հարցումներ մնաց վստահ են, բայց եւ որ հարցումներով օրը գասնի, պապանցումը Զաքարիա կգտրեք։ Այսօր արինն է ավասի, ինչ հարցում որ ունիք հարցնելու։ Բայց նախքան ծեր հարցումները, սկիզբն ասեմ սիրելներ։ Եթե մարդիկ հադուկ երբով եկած են, որպեսի զիստ զուղակը ցկեն, ես զուղակի մեջն եմ արդեն։ Ես ցեզի պես մարդ եմ, դգար եմ, իմ միտքս այդքան զարգացում չունի, բայց կխնդրեմ որ ինչպես ես աղոթած եմ եւ որ հոս եկած եմ, կխնդրեմ որ դուք աղոթեք, որ ինչ որ հարցնեք, Աստված իմ մեջ էստո խոսի, Աստուծո հոգին թող պատասխանի ցեզի։ Եթե պատասխանը ցերց հոգին համար բավարար է, Աստված բարավորեցեք։ Իսկ եթե բավարար չէ, չի նշանակե որ սուրքի կբավարար պատասխան չունի ցեզի, այլ ալիգա իմ անքիդությունս է։ Գնշանակե որ մանուկ մգրնաց ցեզի նույնիսկ ավելի լավ պատասխան դար քան դե ինչ որ ես կդնամ։ Ադրաբար սիրելի քույրեր եղբայրներ, ինչ որ հարցում ունիք, Աստուծո հոգին խնդրեցեք որ ցեզի ձեր միտքը բանա, որպեսի հասկնակ եւ իմ դերանից մեջ են խոսի, որպեսի դուք լսեք ու հասկնաք։ Որպեսի քաչալերմիկ հարցում հարցնելու, հարցումը եղած է, ես կուզեմ այդ հարցումին ինտերնետով հարցումը եղած է, պատասխաններ որպեսի մինչ այդ դակնակ դուք եւ հարցում հարցնեք։ Գիտեմ որ մայքրոֆոնի հարց կմնալ էլ, դուք եւ որ հարցումը կհարցնեք, միստերը թող չսեմ որ ինչ ասամ, ես կգրտնեմ նույն հարցումը։ Եղա՞վ։ Լավ, առաջին հարցումը, որ ինտերնետի մեջ են հարցված, եթե միանը ինչպես աղոթել։ Ինչպես աղոթել։ Գիշեր Հիսուսի աշակերտներն աղոթեցան եւ իրենցին դեր մեզի աղոթել սորվեցուր։ Ինչպես որ Հովհաննես իր աշակերտներուն սորվեցուցած էր։ Եվ իսկապես ինչպես պետք է աղոթենք։ Եվ Հիսուս սորվեցուց իր աշակերտներուն որ աղոթքը հայրները, Աբրահամը գոչվի դերունական աղոթք, այսինքն դիրոջ կողմը մեզի սորվեցված աղոթք։ Անիկա սկանջելի աղոթք է սիրելներ, հզոր աղոթք է։ Բայց նաև հարերու ընթացքին մեր հայրերը կրած են բազմաթիվ աղոթներ, զանազան վիճակներու համար։ Աղոթներ կրած են Աստուծո անունը փառապանելու համար, աղոթներ կրած են աղաչելու համար, աղաչական աղոթներ, աղոթներ կրած են մախտանքի, աղոթներ կրած են բժշկության, աղոթներ կրած են շնորհակալության, այլ խոսքով տարբեր տարբեր աղոթներ ինչ վիճակի մեջ որ գտնված են։ Սիրելիներ, դուքալ ամեն արիքի գրնակ աղոթք մնել Աստծո։ Հավատացեք, Աստված մեզ մեջ չի սпасել, որ մենք մեծ-մեծ բաներ գործած ենք։ Աստված մեզ մեջ է սпасել, որ մենք վարած սիրտ ունենանք, գրագոց սիրտ ունենանք։ Ինչպես որ երբ որ աձուղը եթե մարած է, վրա խումբ դնեն, ձուղ ելնե, ոչ, այդ աձուղը մեր սրտի խորտանիշ է։ Իսկ խունգը սուրգիրդի մեջ ինչի խորտանիշ է, աղոտքի։ Եթե մեր սիրտը սիրելիներ գրագով լեցուն չէ, մեր աղոտքի երկինք չի պարսնա։ Բայց եմ որ գաղոտեն, Աստուծո հետ խոսին։ Ինչպես ոդը Աստված մեր հայրն է, ինչպես որ հայր ու որդի մի խոսի, այնպես էլ մենք Աստուծո հետ անգերց երբով խոսինք։ Բստիկ պատմությունը պատմեմ ձեզի եւ տեսնեք աղոտքի զորությունը։ Օրմը Պատրիարքը Ռուս ասիկա իրական պատմություն է սիրելներ։ Ռուս եկեղեցվո պատրիարքները մեկը նավակով դեպը գերտա։ Նավաստիները պատրիարքին ասին որ այստեղ բզդիկ գրզի մգա։ Բզդիկ գրզի վրա 3 հատ սուրբեր կապվին։ Պատրիարքը զարմացավ, ասավ ինչ սուրբեր են ասող։ Ասին որ անձանոց սուրբեր են, բայց շատ մեծ սուրբեր են։ Այս պատրիարքը ասավ լավ գեցուցեք նավակը, գեցուցին իջան 3 հատ մարդիկ էին ցգնորս, բարս, խելջ ու բրակ ցգնորսներ էին։ Պատրիարքը որ իրենց մոտեցավ, այս մարդիկ ամիջապես ցուգ եպեցին, որ պատրիարքը իրենց այցելության եկած է, եւ պատրիարքը ասավ. «Ո՞վ մարդիկ ասավ, դուք գաղոթեք, անոնք ասին այլ գաղոթեք»։ Սա դուք ինչպես ոս ասել եք։ Ասի որ եւ որ օրը նավակի վրա էին, նավակը ընկեցավ, խնդրեցի գասոցում է որ ազատի, մեզ այս երզին ազատ անեց։ Քանի տարի այստեղ եք։ Մեկ ասավ, «Դարին չենք իշել, արդյոք 20 տարի, 30 տարի դերևս ավելի այս երզին վրա էին»։ Պատրիարքը ասավ, «Աղոթել գիտեք, ասի որ այո, ի՞նչ գաղոթեք»։ Մեկ ասավ որ գսենք, «Ո՞վ ամենասուրբ երրորդություն, դուք 3 հոգի եք, մենք էլ 3 հոգի ենք, ո՞վ որ մենք ներսի»։ Պատրիարքը ասավ, «Այդքան կամ գաղոթեք»։
Ասի մորայում, ասաղ չէ, եվ որ մի դաղոտեք, եդև յալը մի դսեք, հայր մեր, որ հերկին ասեց, Սուրբ Եղիցյանում, եմ հայր մեր երկից, Կանի անգան գրտնեց, աս ծնորսեն նա գրտնեցին, ժամանակ ասա, որ բադրիարկը մի երտա, բադրիարկը իրենց որտնեց, ծենք անգուրեցին այս ծնորսները, բադրիարկը նավակ նստավ և նավակովը սկսավ էրոնալը։ Բադրիարկը դուրս է նա դեսատ ծգնորսներն են, որ վազերով բադրիարկի գոգու կան։ Բադրիարկը այդ հայր մեր, որ հերգինս ես վերջի ինչ է նա հատասությունը, որ ծան։ Բադրիարկը եվ որ դեսավ իրենց զավակներս։ Դուք կացեք ձեր մատուր այս Այսկան բադրակներ գնենք, չենք էր նարջունի մրայեն երտալ, դու կացեք ձեր աղոտ կրեք, այդ բարձ աղոտ կվորսինք, Սուրբ Երրորդություն, դու գերեք ոգիեք, մենք գերեք ոգիեք, ողորմ է մեզիք, սիրելիներ բարձ հոգին է գարմիր հանքից բոլորը ներգեցին, ուզեմ այդ գարմիր հանքից որ տեղից ըսկից պարավ և ժողորդը սկսեց ներգել, կանի որ ես կբրոցում վարդապետներ են սորված եմ, ուզեմ ասել, որով դեղ շատ անգան գլսեմ, դա պետ պաներ գսեմ, ոչ մեկը նման Շատ լավ, շատ լավ, սիրով, գսեր ուրեմն գարմիր հավգիտը ինձ սովորդեն է եկացրել, որ գարմիր հավգիտ կնենք զատ գվա ընտացքին, սիրով, պատասխանեմ, հրամեց է։ Ուրեմն հոգոտայի ստորոդում կյուղ մգար, այնդեղ մի գին անունը Վերոնիկա Հանամարին Հիսուսին թապորը գտեսն է, որ կողքորդա են տանում, Հիսուսի չարչարանքները գտեսն է, ճակտի հուշ է բծանը, որ այլուն թախախ կրդինքը ճակտից խոսում էր, գմոդենա օգնություն սույսկուզա, էդ թաշկինավով թենքը գս Շատ լավ, շատ լավ, շատ լավ, ասկ, համեցեք, նստեցեք, շատ լավ, ուրեմն ավանդություններ են ասոնք, շատ կերեցիկ ավանդություններ են, Վերոնիկայի ավանդությունը, Սրբույի Վերոնիկայի ավանդությունը Եվ ուրեմն գիներեն մեկը մոտեցավ և տաշկինակով իր տեմքը սրպեց և Հիսուսի տեմքը այդ տաշկինակի վրա ելավ, արյունի հետքերով տաշկինակի վրա ելավ, իրականության մեջ այդ գնգան անունը ձանոտ անումը չէ, բայց հետո Ադրամար այդպես է, իսկ հավգիտը խորդանիշ է ինչպես ժողովուրդերում մեջ նոր գյանքի խորդանիշ է հավգիտը, որովդև հավգիտեն ինչ կուկա ջուտին, հետևապար գյանք, գենտանություն կուկա։ Ուրեմն հավգիտը ջերմգուցը Սուրբ Գրիգոր Դատևացի մեր վարդապետներ են իմ ասլունգը պացատրել, որ հավգիտը կխորդանիշ է դիեզերկը, հավգիտի մեջը և որ կխաշենք պարակ տաղանտմը գլա, չէ, պարակ տաղանտմը, անիկա ոզոնն է, աշխարի այս մտնոլորդն է, ջերմգուցը մեջի այս երդիրն է, իսկ տերմուցը այդ երդրի գրագն է, ներքին գրագն է, որ այս ամբողջ հավգիտը, որ գարմիրով գներգի, գնշանակ է, որ ամբողջ դիեզերկը Քրիստոսի արյունով ներգված է, Քրիստոսի արյունով բրգված է։ Եվ նաև հավգիտը ոտև ջերմակ է, գխորդանշ է նաև, ասի ուրիշ պացադրություն, գխորդանշ է Քրիստոսի կերեզմանը։
Ինչպես որ գերեզմանին դիմացը մեծ կար մտրացեին եւ կարը կլորվեցավ, որբեսի մարդիկ ներս մտնեին դեսնեին, որ հավատային, այնպես արի եւ որ մենք զատման հագիտ կխաղանք իրար հետ, կգդրենք, կնշանակ որ Քրիստոսի գերեզմանը կբացվի, ատորա մար հագիտ խաղցածա դենա, իրարու պետք է ասենք Քրիստոս արյավի մերելոց։ Եվ ըստ ավանդության Մարիամ Մագդաղենացին ինքն էր առաջին անգամ որ հագիտ առավ եւ գնաց Ռոմի գայսին եւ իրեն տալով ասա որ Քրիստոս արյավի մերելոց։ Շատ լավ, հաջորդ հարցում։ Այո։ Ինչու ավակին շատի խաբարման քիշել 7 ավետարան դարձան եւ այս կամ որ 7 անգամ դգավեն եւ քանի անգամ Հիսուս ինքապ տեւի փոխոտալեր։ Շատ լավ։ Ուրեմն նախ 7 ավետարան չկա որ 7 ավետարան դարձան։ Այն 4 ավետարաններ են, 4 ավետարաններ են 7 հատվածներ կգարտացվին։ Եթե բապարնիսեք 7 ավետարաններ, այն 4 ավետարաններ են 7 հատվածներ կգարտացվին, որովհետև այդ հատվածներն ալ որ կգարտացվին, կպատմի Հիսուսի վերջին ընտրիքի ժամանակ, եւ որ Հիսուսը սա Պետրոսին եւ աշակերտներուն միդուրանացիկ, զիս եւ Հիսուսի ծերբակարությունը եւ դատապարտությունը։ Եթե բապար դարբեր հատվածները որ կգարտացվին, 7 խորհրդանիշ է գաբարելության աստվածաշունչի մեջ, եւ որ մենք բարան կգա, մենք ադիկա քրոնական ոչ մեկ իմաստ ունի, ադիկա զուտ ժողովրդական իմաստ է, որ գխորհրդանշ է որ դեր Հիսուս, ինչպես որ աշակերտները քեզիսին որ մենք քեզ չենք լկեր եւ մենք քեզի հետ կլան, բայց իրականության մեջ լկեցին երացա, ամեն մեկ անգից որ գաբենք ասենք դեր գաղաչեմ, իմ սիրտս քու սրտին կգաբեմ, որ չեմ ուզեմ քեզ մեր լքվիլ հերանալ, եւ 7 անգամ այսին գատարել ավես ուզեմ քեզի գապած մնալ։ Եթե ապա այդ խորտանիշն է, որ կգատարվի ավակ 5-7-ի օրը։ Քանի անգամ ինգամ սուկիրքի մեջ կհիշվի, որ Հիսուս 3 անգամ ինգամ է, տարբեր արիտերով։ Շատ լավ, այո։ Աստված օրդնի բոլորին։ Իմ հարցում աստվածության գրքի մեջ են է, ինչպես աստվածաշունչի մեջ գրված է, որ եկեղեցի աշխարհը մեծ ներդրում են դրան։ Այո։ Հիմա ուրեմն ինձ շատ է դարձրել, որ աստուծո ծիրոջ եկեղեցի հավսը մեծ ներդրում են մեջ են դրի ասի թե ոչ։ Անպայման, շատ։ Իսկ երկրորդ հարցում աս, երբ որ ասենք մեկը կմահանա, նույնիսկ մեկ հայ քրիստոնյաներ է, մարմինը կպահեն։ Այո։ Արդյոք ես չգիտեմ, որ ճիշտ չէ։ Շատ լավ։ Okay, ասեմ առաջին եկեղեցին, որ այս աշխարհի մեջ գեղություններ մի գրե, անպայման օրեն Հիսուսը սա։ Ինչ որ ծիրոջը ինձ զարաներուն ալ մի գնեն։ Եկեղեցին անպայման մի դասի այդ ոտորիկներեն, այդ գեղություններեն անպայման մի դասի։ Նույնիսկ Հիսուս Մատթեոսի ավետարանի 24-րդ գլխում մեջ գսե, որ շատեր այս աշխարհի մեջ ծավերը բազմանալու պատճառով շատեր պիտի լքեն իրենց ծավալը։ Եթե բար եկեղեցին ար պիտի անցնի այդ ոտորիկները, նեղությունները, բայց եկեղեցին պիտի պահպանվի, ճիշտ գնմանի ինչի։ Երբ որ Հիսուսի աշակերտները լիճի վրա էին, ոտորիկ եղավ, նավակը ոտորիկի ենթարկվեցավ, անպայման, բայց խորտակվեցավ նավակը, ոչ, պահպանվեցավ։ Եկեղեցին այդ նավակն է, այդ լաստն է, ինչպես որ Նոյան դաբանի ժամանակ ա, Նոյան դաբանը ճրեղեղի ջուրերուն զարդվեցավ, բայց չխորտակվեցավ։ Եկեղեցին այս կյանքի ջուրերու մեջը ոտորիկներով պիտի ենթարկվի, բայց Հիսուսի ներկայությամբ պիտի չխորտակվի այդ նավակը։ Կանով երկրորդ հարցում ին որ մարմիները այրելը ճիշտ է կամ սխալ է, ասի առաջ բազմաթիվ անգամները ասացել, նորեն ասեմ։ Գարկմը փոխականյան եկեղեցիներ եւ հատկապես օդար փոխական եկեղեցիներ, ոչ հայ ավլանական եկեղեցիներ շատ էր, դժբախտը բար շատ նորնավորներ ասեմ որ կարեւոր չէ որ մարմինը գայլվի կամ գտապի, բայց մեզի համար շատ կարեւոր է որ մարմինը հողին հանձնվի, որովհետեւ աստված ասավ Ադամին, որ երբ որ մեղործես, հողի մի դածնվիս եւ վերջը սա հողին, հողին պիտի վրա դարտաս։ Քրիստոսի մարմինը չայրվեցավ, Քրիստոսի մարմինը դրվեցավ։ Եթե բար մեր քրիստոնեական հին ավանդությունն է, որ մարդու մարմինը որ մերնի, դրվի հողին դակը։ Իրականության մեջ երբ պիտի այրվի մարդու մարմինը, հավիրական դժողքի մեջ, երբ որ մարդ հառնությունը առնե, եւ անոնք որոնք Աստուծո մեջ հերու են, անոնց մարմինները հավիրենավես միայն դժողքի մեջ։ Աբա ինչու այրել այս կյանքի մեջ։ Եթե բար սիրելի ժողովուրդ, այն որ գտակ կրած է, որ իր մարմինը պիտի այրե, կխնդրե որ ուշ չէ, փոխեցեք ձեր գտակը։ Այդպիսի բան միայն է։ Ցկեցեք որ այս երկրի վրա ծեր գերեզման ունենակ, ուր ծեր զավակները, ծեր տորները, ծեր սերունդը մեկը կա եւ ցաղին մտնե։ Եվ երբ որ Քրիստոս կա, գերեզմանները մեզ դուրս արեն։ Շատ լավ։ Ուրիշ այլ, գրանցեք։ Բարև։
Արև Սուրբայր, Սուրբայր, ես իմ հարցումս կազմոս 23-ին։ Այո։ Ինչ միտքը բարի հովիվի։ Ինչ։ Միտքը։ Այո։ Բարի հովիվի։ Այո։ Որ այս բարի հովիվը ամեն ժամանակին է, կե մինակ մեկ ժամանակ Դավիթ Մարկարյան խոսացել է։ Շատ լավ։ Երկրորդ հարցումը, ինչու Սաղմոս 24-ը մեր եկեղեցիների մեջ կարդան, Սաղմոս Դավիթ Մարկարյանի։ Սաղմոս կանին։ 24-ը։ Այո, օքեյ։ Շատ լավ։ Ուրեմն հովիվին համար, Սաղմոս 23-ի հովիվը միայն Դավիթի հովիվն է, թե ոչ բոլոր ժամանակներում։ Գիտեք, որ Դավիթը ինքը ինչ է, հովիվ է։ Եվ գիտեք, որ հովություն ինչ կնշանակեն է, հովիվը ով է, ով է այն հովիվը։ Հովիվը այն անձն է, որ իր ոչխարներում հսկողությունն է, չէ՞։ Եվ որ քայլը դեսնի հովիվը կփախի, վարձկան հովիվը կփախի, բայց եւ որ իսկական հովիվը իր ոչխարներն է, որոնց անունները մենք մեկին գիտենք, ինք դրած անունները, որոնք իր ցերկերում մեծ սնաց են, որոնց գատ խմծուծած է, որոնց գատեն գոգնեմի ինքը, բանին կսարկեմային եւ այլն, այդ հովիվը գլեկե իր ոչխարները, ոչ։ Դավիթ Մարկարյան ինքը հովիվ եղած է, եւ ադորամար սակայն գնեցնե, որ ինքը որքանալ հովիվ է, սակայն կա ուրիշ հովիվը, մեծագույն հովիվը, ով է, դերն է, ադորամար ինչ կսե, դերը իմ հովիվս է։ Ինչպես որ ինքը տալար մարկակետիներ տարած է, կանաչ շաշներ տարած է, որ ոչխարները առած են, ինչպես որ իր ոչխարները տարած են ճյուղերը, անտակ ճյուղերը, որ ճյուղ խմեն, այնպես արգեսեմ, որ դերը իմ հովիվս է, որ զիսկարած շնորդ է, եւ ով է այս հովիվը։ Այս հովիվը Հիսուս Քրիստոս ինքն է, որ Հովանու ավետարանի 10-րդ գլուխը գարտացեք անպայման, Հիսուսը ասավ. Ես եմ բարի հովիվը։ Հիսուս ինքն է ամբողջ ժամանակներով հովիվը։ Ուրեմն Հիսուս եւ որ ասավ, ես եմ բարի հովիվը։ Եվ Դավիթ Մարկարյան եւ որ ասավ, որ դերը իմ հովիվս է, իրականության մեջ Դավիթ որու գաղտ է։ Հիսուսի գաղտ է։ Հիսուսի նամակս է, դերը իմ հովիվս է։ Ինչպես որ ուրիշ ճեղմը Դավիթը մի դսել, դերը Աստված, ասավ իմ դիրոջս, ով է իր դերը։ Հիսուս։ Հետևաբար Դավիթը ըստ իսկմենիս Հիսուսի գաղտ էր որպես հովիվ, եւ Հիսուս եկավ այնտեղ եւ ասավ. Ես եմ ճշմարիտ հովիվը, որ իմ ոչխարներս անուններով գիտեմ եւ անուններով կառաջնորդեմ։ Այո, ամեն։ Մերսի, ես սկզբից որ պապաշնտային թարգմանված է գարտացի։ Այո։ Հիսուսի խաչապայրի վրայի արտասանած 7-ը խոսքերը, որ մեկատներ աչակողմյան ավազակին, որ այսօր դրանքի մեջ լասել է սելով, պացավրած էր, որ մերը մահանալ են երկ է լավ, այսինքն աստծո վախի մեջ և շիլատ ավաշխարած ավրած է դրախ պիտի երկա։ Մեր առաքելական եկեղեցին աղջոք կավադա հրախտ երթալու մին վարյանին դամ սպասողական վիճակի դեղմ ունենալի դամ դատոյ գեներ, ինպես որ ուսեմ 40-45 դեղմը գմնանալ հոգները և երկրորդ թալուսին ուսպասողական։ Շատ լավ, ուրեմ մեր առաքելական եկեղեցին կհավատա, որ բոլորն ալ իրենց մեր դերը մեջ սպասման վիճակի մեջ են, ինչու որոդև թրախտը, ուր որ հավիդեն ավես մենք մի ապրինք, դա գավին պացված չէ, այսին Քրիստոսի է, որ կանուստով վերին Երուսաղեմը մի դիչ մենչ մեզ կգարտան այդ ուջուն կրկի մեջը։ Բայց եմ որ դերը սավ դուն այսոն իմ հետը ստրախ մի դեր լաս, Հիսուս իր մերնել է մերջ ուր կնաց, դժող կնաց, դժողքի մեջ ինչ ռավ Հիսուս, կարոսեց կանի օր, երեկ օր, ատկե մեջ ինչ ռավ, մերելներ ատեղ է, դուրս մերա։ Սո Հիսուս իրականության, ով որ Հիսուսի ներկայության կապրի, արդեն ինչի մեջ կապրի, դրախտի մեջ կապրի։ Այլապես Հիսուս ամիջապես դրախ չգնաց, այլ դժող գնաց, դժողի մեջ է դուրս բերավ բոլոր իր մեջ առաջ ապրողները, որոնք իրեն գավադային, այսինքն Աբրահամը, Դավիթը, բոլոր մարգարիները, բոլոր անոնք, որոնք իր կարոզության ավադացին, եւ դուրս բերավ գրավ, ինչպես որ Պետրոս Արաքանի գսել։ Բայց Քրիստոսի երկրորդ կալուստին է, որ մի դիպացի հավիդինական դրախտը, ուր մենք ներս մի դիպնենք, ինչպես որ Հիսուս ասավ, այն ադենտադաստանին հետ մի դսեմ, ինձ եկեք բոլոր օրդնյալներ և ժառանգեցեք ձեզի համար աշխարհի սկիզբենից պատրաստված Աստուծո արքայությունը։ Եղա՞վ։ Շատ լավ, ուրիշ հարցումն ալ ինտերնետ են կամ ինչ որ դուք հարցումներ պատրաստեք, գսեն, արդյոք
Քրիստոնյաներուս բաշտած Աստվածը նույն սկրոններն է նույն Աստվածը կբաշտեն իսլամները, հրյաները եւ այլն։ Ասեմ սիրելիներ, նույն Աստվածը մեզ ստեղծած է ամբողջ աշխարհի մեջ։ Բոլոր մարդոց նույն Աստվածը ստեղծել է, բայց բոլոր մարդիկ նույն Աստվածը չէ որ կբաշտեն։ Նորեն գսեմ, բոլոր մարդոց նույն Աստվածը ստեղծել է, բոլոր մարդոց նույն դերը ստեղծած է, բայց բոլոր մարդիկ, բոլոր գրոններ նույն դերը չեն ճաշել։ Ասեմ ինչու։ Բուդդաները, Գրիշնաները եւ այլն ինչ կճաշեն, Աստվածը ստեղծած Աստվածը կճաշեն։ Ոչ, կճաշեն իրենց Գրիշնան, իրենց Բուդդան եւ այլն։ Այդ խոսքով իրենք այդ ժողովուրդները գապրին ինչի մեջ, հետանոսական ին Աստվածներու գրոնքի մեջ, այսինքն չաստվածներ, արծաններ կճաշեն։ Երեք գրոնքներ կան, որոնք կոչվին միաստվացյան գրոններ. Քրիստոնյաներ, հրյաներ, ավելի շատ հրյաներ, քրիստոնյաներ եւ իսլամներ։ Հրյաներուն բաշխած Աստվածը եւ մեր Աստվածը նույնն է։ Այո, նույն Աստվածն է, որ կբաշտեն։ Բայց մեր տարբերությամբ հրյաները, երբ որ հասան բաշտամունքի այն վայրին, ուր պետք է այլևս բաշտեին ամենասուրբ երկրորդությունը, այսին հասկանային, իրենք մերժեցին ամենասուրբ երկրորդությունը, մերժեցին Հիսուս Քրիստոսը։ Եվ ինչ ասին, երբ որ պիտի խաչվեր, իր արունը մեր եւ մեր զավակներու վրա, ուրեմն իրենք իրականության մեջը մերժեցին Աստուծո ծրագիրը։ Աստուծո ծրագիրը ինչ է? Աստվածը սկիզբեն ուզեց մեզ որո՞ միջոցով ապրել։ Իսուս Քրիստոսի միջոցով ապրել։ Բայց հրյաները մերժեցին, որովհետեւ հրյաները ինչպեսի ժողովուրդ է, գիտե՞ք, իրենք ուզեն, որ Աստված իրենց օրենքով ընտանա, եւ ոչ թե իրենք Աստուծո օրենքով։ Ադրամար իրենք հասան այնտեղ, որ ճշմարիտ Աստված բաշխություններ մերժեցին։ Քրիստոնյաները համադացին, ովքեր էին քրիստոնյաները։ Քրիստոնյաները նախկին հետամոս եւ հրեա ժողովրդի սավակներ էին, որոնք Հիսուս Քրիստոսի մեսիայությունը, Հիսուս Քրիստոսի աստվածությունը ընդունելով քրիստոնյա դարձան, Քրիստոսի անունով։ Իսկ իսլամերում բաշխած Աստվածը նույն Աստվածը չէ։ Բացարձակ երբո։ Ինչու՞։ Որովհետեւ իրենց իսլամերու Աստվածը իրենց գսել որ եթե երկին պիլենք, պետք է դուք ձեզ սպանեք։ Իրենց Աստվածը զոհ կբանջի, իսկ մեր Աստվածը ինքսին կսոյ։ Ասե դարբերությունը։ Իսլամներ սիրելիներ դրախտ մտնելու համար դերտան իրենք զինեն կսոյեն, կպայթեցնեն, ջիհադ կնեն։ Մինչդեռ մեր Աստվածը զոհեր չի բանջեր։ Նայեցեք, հրյաները ինչ կսոհեին, քարտուքներ, ոչխարներ եւ այլն կսոհեին։ Աստված ինչ ասավ, ես զզված եմ անոնցմե։ Իսլամները ինչ կսոհեն, իրենք զինեն, կպայթեցնեն, որպես ուր մտնեն, դրախտ մտնեն։ Աստված գնդունի, որ մենը ուրիշին մերցնե երթա դրա։ Աստված ինչ ըրա, ճշմարիտ ճամփացուց դվա։ Իր զավակը մեզի համար սոեց։ Հետևաբար իսլամներ, որ իրենք գզոհեն Աստուծո համար, իրենք զիրեն, Աստված ալիչ ուզեր, Աստված ուզեր, որ մենք իր զոհը ընդունենք։ Եվ ո՞վ է այդ զոհը, Հիսուս Քրիստոս։ Հետևաբար այն, որ Աստուծո իբրևտի, Աստուծո անունը գործածելով մարդիկ կսպանեն, անիկա չի գրնա նույն Աստվածը պաշտել։ Անոնք Ալլահը կբաշտեն, որ ուրիշ բան մնե, մեղք մնե, սուտ մնե, սուտ չաստված մնե։ Բայց մեր բաշտած Աստվածը ինքսին սոհեց մեզ մեր յուրականչուրին համար, որպեսզի մենք կարողանանք փրկվել։ Եվ ասիկա շատ կարևոր կետ մնե, որ պետք է միշտ դիտանք, որ մենք սիրելներ ոչ մեր գործերով փրկված ենք, ոչ մեր գործերով կգնանք փրկվել, ոչ ալվոյ մենք բանով, այլ մենք ծրի շնորհքով փրկված ենք։ Եվ ի՞նչ է այդ ծրի շնորհքը, Քրիստոսի զուհակործումը։ Շատ լավ։ Այո, ռամ։ Իսկ հարցին ինչպես կգնանք նայել այսօր, ուրեմն ազգերը որ չեն ճանչնար, չեն ընդունի Քրիստոսին, իրենց դեռ ինչ դիլա, դժոխքի գնան ազգովին։ Շատ լավ, եթե այսօր սիրելիներ նայինք իրականության մեջ, ռամեցեք, եթե նայինք այսօր մության, մեր շուրջ այսօրվան ապրողներուս մեջ, պիտի տեսնենք, որ սիրելիներ, ան երևակայելոր են, Աստված ինքզին կայտնե, Հիսուս Քրիստոս ինքզին կայտնե բազմաթիվ իսլամներու, բազմաթիվ հրյաներու, բազմաթիվ հետամոսներու, եւ բազմահազար ամեն օր աշխարհի մեջ բազմահազար մարդիկ քրիստոնյա դառնան։ Բազմահազար, դժվարտաբար ասեմ, որ բազմահազար քրիստոնյաներ իսլամ կդառնան, կամ ուրիշ կրոնքի կերտան, ինչու՞, կամ գցեն կրոնքը, որովհետեւ դժվարտաբար չեն ճանչել Հիսուսը։
Իս այն մարդիկը, որոնք իրենց կյանքով, ընտանիքով, ջինով, ասլով, ամեն ինչով, որ իսլամ եղած են եւ հրեա եղած են եւ Քրիստոսը իրենց հանդիպած է, այնպիսի ջերմերանդությամբ, այնպիսի կապացություն ունեն Հիսուս Քրիստոսի նկատմամբ, որ անբացատրելի է, անբացատրելի։ Աստված, ասիկա լավ գիտած եղե, Աստված ամեն մեկուն վրկության առիթ է։ Երևակայեցեք, որ նույնիսկ Աստված առիթ տվավ անոնց, որոնք Հիսուսին առաջ ապրած էին, ինչ առիթ տվավ, եւ որ Հիսուս գնաց եւ գարուզեց ժողովի մեջ։ Ուրեմն Աստված, եթե նույնիսկ այդ մեկը հաշի վրաց է, չէ՞ կարծեմ, որ Հիսուս Աստված հաշի վրաց է այսօրվան ապրողներուն ամեն։ Իսկ այն որ, լավ լսեցեք, այն որ մինչև վերջ իր սիրտը փակ կբահե Աստուծո տագոցներուն, սրտի տագոցներուն, այն որ մինչև վերջ կուրանա ընդունիր Հիսուս Քրիստոսը, անոն դժվար տպար լինի դատապարտելու։ Դժվար տպար։ Ադրամար մենք սիրներ բիլիչուրա խանան, օխ ինչ լավ, ես քրիստոնյա եմ, ես բրկվի մյուսները ինչ կուզեն թողնամ, ոչ, անիկա մեզ մեր յուրականչուրի ջիդի բարդն է, որ մենք կարողանանք իսկապես նախ մեր կյանքով, ինչու՞ ասեմ մեր կյանքով, որովհետև մարդիկ, եթե որ մեր կյանքը տեսնեն ու մեր խոսքը տեսնեն, ուրիշ բան եթե տեսնեն, քրիստոնյա չեն դառնա։ Բայց եթե որ մեր կյանքը տեսնեն, որ սրբությամբ կփորձենք ապրի, որ ամենուն բարի կուզեն գնել, առանց ոե մեկը մնասելու, պիտի ուզեն մեր Աստուծուն վերադառնալ եւ շատեր այդպես վերադառնալով հավաշարեն։ Երևակայեցեք, որ Հիսուսի աշակերտները միայն բզդիկ խումբ ունեին։ Եվ այդ բզդիկ խումբը դդխմորի մեջ ամբողջ աշխարհի մեջ տարածվեցավ եւ քրիստոնյա եղավ։ Այսօր որ մենք միլիոնավոր քրիստոնյա ենք, ապա նայեցեք որքան ավելի կգրնան աշխարհ ամբողջ քրիստոնյա դարձնեն։ Այո, գրավեցեք բարի մայրիկ։ Հիսուսի երկրորդ կարստյան, երբ երդինքը դեսնավի, միան աթարները պիտի հապստակվին, ոչ թե բոլոր ժողովուրդը։ Շատ լավ։ Մեկ, երկրորդ, եթե մեկը պատահեցավ, որ շատ մեծ սխալ կործած է, հանցան կրած է, եւ ինստինքը նվիրած է, ապաշխարած է, եւ անգամ նա սխալը չէ կործած, դարձյալ Ղազախստանի ներկա պետք է գտնվի այդ կյատածը։ Շատ լավ, անպայման։ Ուրեմն առաջին հերթին ասեմ, որ միայն արդարները պիտի հապշտակվին երկինք, հետեւյալը, երկինք մտնելու համար անշուշտ միայն արդարները պիտի գարնա մտնել, մեղավորները պիտի չգնան երկինք մտնել։ Բացի շեցեք Որոմի արագի մեջ, Հիսուս, երբ որ Որոմի արագը պատմեց, ասա, որ այս աշխարհի մեջ Որոմի եւ Ծորենը միասին պիտի աճին։ Բայց երբ որ դերը կա, ինչ պիտի դե իր ձար հնձելու ժամանակ կա, դերը պիտի ասե, որ ծորենները հավաքեցեք, իսկ Որոմներն առանցին հավաքեցեք, ծորենները պիտի հավաքի աշտեմերանի մեջ դնե, իսկ Որոմները պիտի դնե ժողքի մեջ, գրագի մեջ։ Նույնպես ալ անոնք, որոնք այս կյանքի մեջ Քրիստոսի գավատան, Քրիստոսի երկրորդ կալուսին հրեշտակները պիտի համակեն արդարները նախ, արդարները պիտի համակեն նախ, հետո մեղավորները պիտի թափվին, դատապարտվին, եւ արդարները իրենք ալ Աստուծո հետ Քրիստոսի կողքին նստած պիտի դատապարտեն, սուրքին կգսե։ Հետո արդարը, որ Աստուծո կվստահի, անիկա, եւ արդարը երկրորդ հարցումին ալ պատասխանի միջայլ, արդարը, որ իր մեղքերը, կամ այսին հավատացյալը, որ իր մեղքերը խոստովանած է Աստուծո, զղջացեր է, եւ ամենը կարևորը, նորեն չէ կործած այդ նույն մեղքերը, այսինքն ոչ թե այսօր կխոստովանին, գներվին, նորեն նույն մեղքը կործեն, ոչ, այլ խոստովանած է Աստուծո դիմաց, հաղորդություն առած է եւ այլևս զգուշացած է, որ նորեն չկործե, Աստված այդ մեղքը պիտի չհիշե դատաստանի ժամանակ, բացարձակ կերպով, բացարձակ։ Աստված պիտի ները ու պիտի մորդա, ինչպես որ Եզեկիել մարգարեին բերնով Աստված կսե, ես, եւ որ խոստովանեցեք ձեր մեղքերը, որովհետեւ կսե, ես այն Աստվածն եմ, որ կներեմ եւ հավիտյան չեմ հիշեր։ Այն հրամեցեք։ Աստված բավական է։ Դեմ որ հայրապետական եկեղեցին չեն ծավետարանները կմեկն է բայրսարի ժամանակ։ Այո։ Այս լսած են, որ հայտություն ծլուխը մեր եկեղեցին չի մեկներ, եթե այդպես է ինչում, և երկրորդ հարցը, վերջին ժամանակները շատ շրջանառության մեջ մտած է, որ Մայր Թերեզան ազգությամբ հայրի Ագնես Բոյաջյանն է, եկեք այդպես է, ինչում է եկեղեցին բրդնակի հպարտությամբ, երբեք չի նշում, որ ազգությամբ հայրի է։ Շատ լավ։ Առաջին, շնորհակալ։ Առաջին հարցումին նախ պատասխանեմ, որ հայրապետական եկեղեցին 4 ավետարանները, որ կմեկնի, հայկության կիրքը ինչու՞ չմեկնի, իրականության չեմ պատասխանել, ոչ, այդպիսի բան չկա բացարձակ կերպով։ Եվ որ բարակ ընդունված է որպես կանոնական կիրք, հետևաբար անպայման որ է կմեկնի։
Պարզապես հետևյալը ասեմ, դժբախտաբար նախոր հայտության գիրքը, որտեղ շատ ծանր գիրք է, շատ ծանր գիրք է, ամեն մարդ դժբախտաբար չի գիտեր, եւ ամեն մարդ ծեւոմը կփորձի հասկանալ այդ մեկը։ Եկեղեցին անպայմանորեն իր բացատրություն ունի, ես դարիներ առաջ հայտության գիրքը մեկնած եմ եւ ինտերնետի վրա ամբողջ սերվերությունները կա, եւ իմ մեծ ուսուցիչս Զարես Սերբազանը ինքը հայտության գրքին նվիրված ուղագի գիրք ունի, մեկնաբանական գիրք ունի, հայտությունը մեկնած է, լրիվ ծայրեցայ։ Եթե բար եկեղեցին անպայմանորեն կմեկնի, բայց կան դժբախտաբար գրոնավորներ, կան մարդիկ, որոնք հայտության գիրքը շատ լավ չեն հասկանում։ Իրենց համար ադիկապը դակավոր գիրք է, որոնք չեն մոդելա հայտության գրքին եւ ընդհանրապես շատ տարածված չէ մեկնաբանությունը։ Բայց այլապես հայրերը բացատրած են եւ անպայմանորեն հաջորդող դարերում, որ Աստված Վապանգյան կա, դարձյալ պիտի վերադառնանք հայտության գրքին։ Իսկ երկրորդ հարցը ինչ է։ Մայր Թերեզային համար, այն որ Մայր Թերեզան ասի, որ հայ լալու է, անգեծ չեմ գիտեր ես, որ Մայր Թերեզան իսկապես հայ է, հակառակ որ Բարքև Սերբազանը այսօրվա Ղարաբաղի առաջնորդը գտնվում է, որ երբ որ Մայր Թերեզան ինքը Վասկե Բեաբարի այցելության եկավ երկրաշարժեն յետքը, այնտեղ հայտնած էր, որ իր հայրը հայ եղած է։ Այսինքն միակ վկայությունը, որ Բարքև Սերբազանը ինք անսավես լսած է եւ այդպես զրույցի մեջ ներկայացուցած է։ Իմիջի այլոց ասեմ, որ Մայր Թերեզայի մասին բազմաթիվ գիրքեր դրված կան տարբեր լեզուներով։ Ուրախությամբ հայտնեմ, որ Լիբանանի մեջ նաեւ նոր հիմա դպեցավ Մայր Թերեզայի նվիրված հայերեն գիրքը, եւ մենք հազար բարգ եկող շաբաթ այստեղ պիտի ունենանք, կարող որոնք արի դիտունան այդ Մայր Թերեզայի գիրքը գրնան արդերսի վեր։ Այդեղ մանրամասնությամբ գրված է այս բոլորի մասին, ավելի դերակցություն կստանան։ Այո, ռամեցեք։ Ավակ կոնտակտ երբ որ Հիսուսի քերեսմանը դնե։ Այո։ Տարիները ապրում։ Տարքեն կանցնի ծառուկտան դուք եք։ Ինչ է դուք։ Շատ լավ։ Ավակ ուրբաթ օրը որ քերեսման եկեցնում են քերեսմանի նման, ուրեմն թակաղի նման քերեսման գշիկ գվի եւ ծառիկներով եւ դագեն կանցնի։ Հետևյալը ասեմ։ Հետաքրքրական է սիրել, որ ամեն քսալ, երբ որ մեր հարազատները մեկը մահանա, բարեկամները մեկը մահանա, ուր գերտանք։ Կերսման գերտանք, չէ՞, եւ ներկա գնանք անոր թաղման։ Ապա ուրբաթը միակ օրն է, որ մենք իրականության մեջ գերտանք մեր թաղումը դեսնելու։ Մեր թաղումը։ Ինչու՞։ Որովհետեւ Հիսուս որո՞ համար թաղեցավ։ Մեսիա համար, Մեսիա համար դերա, մեր մեղքերուն համար դերա։ Մեր մեղքերուն համար թաղեցավ։ Եթե մենք բարիրականության մեջ այդ թաղումը իմ եւ քո թաղումը դեր։ Ներկա գնանք որ մեր թաղման արարողության։ Եվ ինչպես որ ծաղիկներով գլեցնենք երեսմանը, Հիսուսի երեսմանը ծաղիկներով գլեցնենք, բայց մենք դարբերության։ Քրիստոսի վրա այդ երեսմանի ծաղիկները կորտանշե մեզ մեր յուրականչուրը։ Քրիստոս մեզի համար մերավ եւ իր առնում է ծաղեցուց կյանք տվան։ Քրիստոսի երեսմանի դակենասիրը գրոնական իմաստ ունի, ժողովրդական իմաստ է, անիկա բարսավես կխորտանշե ինչ, որ մենք ինչպես որ Քրիստոս դաղեցավ, մենք ալ Քրիստոսի հետ կդաղվենք, եթե բար քերեսմանի մեջ մտնել գնշանակե, մենք ալ Քրիստոսի հետ կդաղվենք, եւ իսկում են ելելով գնշանակե, որ մենք ալ Քրիստոսի հետ առաջուն դառնենք։ Այդ իմաստով։ Ռամեցի։ Ինչքան իրավունք դվա դիներում։ Եկինե որ դիները սկիզբեն արդեն հարազված են։ Այո։ Հետագա միջև հիմա կհարազվին։ Եվ աղջի եւ ինգլա, մայրգլա, մեր մայրգլա, մենք մայրգլա, ինչ վերս կրնանք կինատ, որ Հիսուս ինչ։ Հայրիկ, այսօր ես կու դիգնը չեք ես եվ առանցին եկեր ես, առանցին եկեր ես գինը չեմ ես տեղոր, ադրաման ասատի խոսիս կո դիգնը։ Շատ լավ, սիրելի Հայրիկ, Աստված գիներուն օրդնած է։ Այն ճիշտ է, որ գնոջ միջոցով մեղք աշխարհ մտավ, եւ որ խապեցավ գինը եւ ան խապեցավ օձեն եւ աշխարհ ծնավ, եւ սակայն Աստված ինչ ասավ Եվային, ասավ, որ օձը ասավ գրունդը պիտի խայթե, եւ սակայն դու ինչ պիտի ես, պիտի ճզմես։ Ո՞վ էր օձը։ Սատանան։ Ո՞վ ճզմեց օձին գլուխը։ Մայրիկ Աստվածածինը, որ ինչո՞վ։ Եվ որ Հիսուս Քրիստոսը աշխարհ ծնավ։
Շատ լավ, ուրեմն Եվային միջոցով աշխարհ մտած անեծքը Աստվածամայր Մարիկա Մարիամը շնչեց Հիսուս Քրիստոսով, որովհետև Եվան մեղքի ծնունդ տվավ։ Ինչու մեղքի ծնունդ տվավ? Իր զավակը ով եղավ աշխարհի մեջ, առաջին մարդասպանը։ Եվ որ սպանեց ինչը? Եղբայրը։ Հիսուս ինչ եղավ? Հիսուս եղավ այն մարդը, որ իր կյանքը եղբայրներուն համար տվավ։ Ուրեմն գնոջ պատիվը դերը բարձրացուց, խորապես բարձրացուց։ Այսօր, որ գիներու իրավունք շարժումը սկսավ, եւ այսօր, որ գնոջ իրավունքի իմաստով դժբախտաբար աստվածաշունչեն դուրս ելան, եւ սկսան գիներու իրավունքը սելով սանձարարության երթալ, ես վստահ եմ, որ շատ բարեպաշտ գիներ կան, որոնք իրենք թեմ են այդքան իրավունք դրվելու։ Ոչ սխալչացնակ, ոչ թե իրավունք դրվելու։ Այդ դժբախտաբար, որովհետև գնոջ սրբությունը գործընծուցին։ Ինչու? Որովհետև գինը Աստված որը ստեղծեց, գինը մարդուն ինչը ստեղծեց, օգնական։ Այդպես է, չէ՞, Աստված ինչը սա, լավ չէ, որ մարդ մինագաբրի, իրեն համար ինչ տան, օգնական։ Եվ Աստված ուրգի արա ոսկորը ստեղծեց գինը, գողեն։ Ասկարած վածադրած է, բայց գրդությունը լավ է։ Աստված ոտքեն չարավ մարդուն, որովհետև եթե մարդու ոտքեն արդեն գինը ըստորատաս մի լար, գինը մարդու ոտքին տակ մի լար։ Աստված մարդու ուսեն կամ գլուխեն չարավ, որովհետև գինը մարդու գլխու վրա մի լար։ Պարկասում որ չէ։ Գողեն արա, գողը ինչի բաժինն է? Հավասարության, եւ ադորաման մեր հայրենի մեջ գեղեցիկ բան կա, ի՞նչ։ Գողագից գործածենք, գավալգեսենք, գնիգսենք։ Ասկեմեջ սիրելի տղամարդիկ, ավելի քաղցրապարու եղեք, ասեք գողագիցս է, սրդատորս է, սրդագիցս է, եւ այլն, ոչ թե գնիգս է։ Եղավ, ուրեմն գնոջ ներկայությունը շատ մեծ է, շատ-շատ մեծ է, եւ ադոր համար սիրելի է, հավատացեք, գիները այնքան հավատարիմ էին, որ Հիսուսի խաչելության ժամանակ լացողներ ովքեր էին, Երուսաղեմի գիները, եւ Հիսուսը միլա։ Հիսուսի խաչապայտին դա գտնվողներ ովքեր էին, գիները, միայն մեկ տղամարդ կա, Օվանեսը, մնացյալ գիներն էին։ Ադոր համար, որովհետև գիները հավատարիմ գտնվեցան Հիսուսի, հարության առաջին նուրեր ովքեր արին, գիները արին, ինչու՞, այն ժամանակ ռադիո չկա, շուտ կտարածվեր նուրը, ոչ, որովհետև հավատարիմ էին գիները Աստուծո որդին։ Եղավ, հետևաբար գիներու ներկայությունը մեր եկեղեցու համար շատ մեծ կարևորություն է։ Ադոր համար մեր եկեղեցու մեջ թմբրած 10 գիներն են երջախումբի, դիգնած միությունը գիներն են, մաս շինողները գիներն են, ամեն ինչը գիներն են։ Աստված տոպահե մեր բոլոր մամաները, Աստված տոպահե մեր բոլոր քույրերը, բայց բոլորն են իրենց սրբության մեջ, գինը պետք չէ իր ամուսնին քրխում վրա բորական չէ, այլ հարկալից խոնարհության պետք է լա, ամուսի մնալ, եթե գուզե որ իր գինը հրեշտակի մեզ լա, պետք է հրեշտակի մտորորդը ստեղծե դուրին մեջ, որ գինը այդ հրեշտակը լա։ Այսօր այն դիգերը պիտի դիտեսնե տելևիզիոնեն, եւ պիտի գեզի այսօր հանկիզ դուրը բարգեցնեն։ Այո, ուրիշ։ Հրամեցեք։ Գիտակ։ Մատյոս ավելարի Գարցի ինձ գործեք որ։ Այո, ասեք։ Վերջին ճիկին ժամանակ։ Այո։ Ինչպես որ հարցը դրես, բայց աշակերտերը ինձ չի հարավոքես, բայց ինձ չա։ Այո։ Սա դեռ չի ճիվի դրեմ հիմա։ Այո։ Ինձ հրեմ վերջը ծերեն դրեմ արտակյան։ Շատ ճիշտ։ Այդ ինչ էս դուզի արտակյան մի քիչ վիլը մեզ դեր բարքան դե։ Շատ ճիշտ։ Արդ ասածը։ Ինքանտերլա հավիչու։ Շատ լավ, շատ լավ։ Ասես բացատրեմ սիրելներ ցեզի, որ ասես Հիսուս վերջին ընտրիկի ժամանակ եւ որ վերջին հացը օրտնեց բաժնեց եւ գինին բաժնեց, սա որ այլևս պիտի չխմեմ այս որտադունգեն, մինչեւ որ արկայության մեջ ծերեց ցեղանստի։ Նախ բացատրեմ, ինչ է արկայությունը։ Արկայությունը սիրելներ այնպես դեր չէ, որ Սուս ցանյան է, Աստված Պապանոս է։ Արկայությունը սուրքի գրքը բացատրում է, Հիսուսի գրքը բացատրում է։ Հարսանեկան ոչում է ուրախություն, քեֆ, ուրախություն, ինչու՞ մոդեմ մեր դեր Հիսուս Քրիստոսին հարսանեկն է։ Իսկ հարսանեկի ընթացքում Հիսուսին ինչ օրդնեց։ Գինին օրդնեց, չէ՞։
Ուրեմն գինին ինչի խորտանիշ է? Գինին ուրախության խորտանիշ է սուկիթի մեջը։ Այո, շատ է անարավության խորտանիշ է, բայց գինին խորտանիշ է ինչի? Ուրախության։ Շատ լավ։ Հիսուս երբ որ հարություն արավ, եւ իր աշակերտներուն հետ տեսնվեցավ, երկու անգամ գիշեր որ ճաշկ էր առնում, մեկ ադ վերնադան մեջ, եւ որ երեցավ աշակերտները սարսափեցան, գածեցին որ ոգի է Հիսուս իրենց հասա որ ունի պատուդերի, ինչ դեին իրեն ուդելի։ Մեղր եւ հաց։ Հիսուս գերավ եւ իրենց ալ բաժին տվա, որպես նույն հացեն ուդեն։ Երկրորդ պատուճումը ճաշի գիշվի դիբերիայի լիճին շուրջ, եւ որ աշակերտները 7 հոգին ցգրորսության կացած էին, եւ երբ որ գիտсам որ Հիսուսն է ցամաքի վրա, դուրս եկան դեսան որ Հիսուս ճաշի բացել իրենց, ինչ ցուկ։ Քինի խմեց։ Ոչ։ Չի խմել, չի չի շված բացարձակ։ Ինչու՞ որտեւ Հիսուս սսավ իրենց։ Ես ասկի վերջ քինի մի չի խմեմ մինչև որ հավիտենական կյանքի մեջ։ Ինչ կնշանակի։ Գնշանակի որ հավիտենական կյանքի մեջը դերը մեր հետ ուրախությամ մի դապրի։ Հիմա եթե ինձ հարցնես որ երկինքի մեջ քինին այսօրվան հասկացողությամ ալկոհոլով քինի մի դելա, թե ոչ մի դելա խաղողի ճուր, անիկա ոյ մի քիչ բացատրություն չկա։ Բայց մենք բա երկինքի մեջ մեղք քոյություն պիտի չլայնես։ Քինովություն, արբեցողություն, անարագություն, այսպիսի բան երկինքի մեջ պիտի չլա, որովհետև մեղքն ալ, սատանան ալ, ամեն ինչ ուրն է բաց դնալ, գրակելի չն է բաց դնալ։ Այո։ Այո, այո, դրա։ Որեմ աս աս խոսքը որ հիմա կարդալ քրդի գոր դարձի որ սուքի մեջը։ Այո։ Ասիգա քրիստոնեն չէ ոչ հագարակները։ Այո։ Այդ կարդ բրենգ գոր ռիսա։ Այդ կարդ որ սիգո դեր է սիգո դարստը Հիսուս սիգո դեր որ ծեր չմեծի հիմա բայց ոմի քնեմ։ Այո։ Իրեն քրիստ գովը իսլամեր։ Այո, այո։ Խոսինը։ Արո քրիստոն գոր դեր որեմ անդիա որը քինի գա։ Որեմ անդիա մենք է որ չեք որ արուլեր գան փոսան։ Այո, ադիգար փանը շատ ծուցաբացան։ Շատ լավ, մեր գինին երկինքի մեջ մեր գինին շատ ավելի լավ է, քան թե իրենց 40 գույսերը, որ ամեն օր պիտի ունենան իրենք, չէ՞, որ իրենք իրենք բայկեցին ադորաբար։ Եթե մեկը սիրելի եղբայր, երբ որ մեկը սուրբոգիով լուսավորված չէ, եթե ուզեք ոե մեկ սխալը փորձել կդնել, առանց հասկանալու, այդ սխալը պիտի փորձեն կդնել։ Բայց որ մեկ ավելի լավ է, ամեն օր երկինքի մեջ 40 գույս ունենալ եւ անոնց այդ անարակ կյանք ապրիլը, թե ոչ աստուծո այդ ուրախանալը, ուրախագիծ ստանալը։ Շատ լավ։ Այո։ Հիսուս կանի անգամ լացավ։ Օկեյ, սուր քինի մեջը։ Ահա, օկեյ։ Շատ լավ, շատ լավ։ Ուրեմն սիրելիներս են որ Հիսուս կանի անգամ լացավ։ Անշուշտ գիտեր ճշգրիտ կանի անգամ Հիսուս ստացավ իր երկրավոր ամբողջ կյանքի ընթացքում, որտեղ Սուրբ Գիրքը Հիսուսի ամեն մեկ կյանքի անկրվան չի դրել։ Բայց կանի անգամ որ Սուրբ Գիրքի մեջ կա, օրինակ, Հիսուս լացավ Երուսաղեմի վրա։ Լացավ ուղղակի Հիսուս դա Երուսաղեմի վրա։ Երկրորդ Հիսուս ստացավ իր Ղազարոս ընկերոջ Մավան ժամանակ։ Լացավ ինչու՞ ամառ։ Որդե մերած են Ղազարոսը, ոչ, որդե մարդոց անհավատությունը տեսավ։ Ինչպես որ Հիսուս նաև լացավ Երուսաղեմի վրա, երբ որդե տեսավ Երուսաղեմի անհավատությունը, այլ խոսքով Հիսուս ոչ թե սուկի համար լացավ, այլ Հիսուս լացավ հոգևոր սուկի համար, այսինքն երբ որ տեսավ անհավատություն։ Այսօր ալ Հիսուս երբ որ մարդոց մեջ անհավատություն կտեսնեն, Հիսուս դարձյալ կունը։ Եղա՞։ Իսկ Մարիամներու մասին երբ չի իշխիր որ Սուր Մարիամ Աստվածաբայրը չգնաց գերեզմանը Թագարակը, Մարիամներու անունը իշխի, գսե Մարիամ, Սոհոմե, ոչ Մարիամը եւ այլն որկացին գերեզման եւ Հիսուսի մարմինը ուզեցին խնգել։ Հետեւաբար գիշի Աստվածաբայրը, բնականաբար այդ Մարիամը ով է, Մարիամը մեկի ինքն էր, մայրիկ Աստվածածինը, ոչ Մարիամ Մագդալինացին էր, ուրիշ Մարիամն արգալ որ Մարիամ Աստվածածնի քույրն է դարձյալ։ Որտեւ քույրերը արգնային դարձյալ նույն անունն ա Սոհոմեն դարձյալ։ Հետևաբար բազմաթիվ գիներ կացին, բայց առաջինը որ տեսավ, որ Հիսուս արդյուն առած եւ հետը խոսեցավ, ով է Մարիամ Մագդալինացին, եւ որ գարցեց որ բարդիսպան մներ Հիսուսը։ Եվ ասա որ հաճիս ուր դրած է մարմինը, ասե ինձի։ Եվ Հիսուս անով գաչեց իրեն Մարիամ, եւ ինքն ասավ
Ռաբունի, այսինքն Յա Ռաբբի, իմ Աստվածս, իմ Տերս։ Այո, կամեցի։ Երբ աշակերտները Հիսուսի եկան եւ իրեն հարցուցին Փարի Վարդապետ, մեզի աղոթել սովեցուր։ Հիսուսը ասաց. Փարի Փարը Հիսուս չընդունեց իր վրա։ Շատ լավ։ Եվ սա Փարի հարցումը միայն երկնավոր արն է։ Շատ լավ, շատ լավ։ Եվ որ Հիսուսը ասաց աշակերտներին Փարի Վարդապետ, մեզի աղոթել սովեցուր կամ եւ որ մեծ հարուստան եկավ եւ սա Փարի Վարդապետ, ի՞նչ պետք է նոր արկայություն ժամանակ։ Հիսուսը ասաց, ինչու ենք Փարի գրսես։ Փարի մեկը երկնքի մեջ է, չէ՞։ Շատ լավ։ Իրականության մեջ ամեն մարդ գիտեր իմ ժողովուրդը, որ միակ պարության հիմնատիրը ով է, Աստված ինքն է։ Եվ որ Հիսուսը ասաց, ինչու Փարի գսես, Փարին Աստված է, իրականության մեջ ինչը ասել ուզեց։ Դու որ գավաթաս, որ Փարին Աստված է, եւ դու ինձի Փարի կոչեցիր, ուրեմն ես ով եմ։ Ես Աստվածն եմ։ Անուղագի ծերն է խոսակցության ալիքը։ Եղա, ինչպես որ եւ որ Հիսուսի կանայեմ դարձուց, թունես Աստուծո որդին, Հիսուս ինչ ասավ, թունսի։ Ինչ կնշանակ է թունսի, այսին դու պերնովը ճշմարդություն ասիր, եղա։ Շատ լավ, ուրիշ, այլ հանցի։ Ընդհանրապես Սամոսած գիրքի մեջ կգարթանք, որ օրինակ, երբ որ քուտաշնամի քեզի վնաս կհասցնե, եւ իդ կնակսե որ հարված է անոր իրեն արդար բալիժը դուր եւ այլն։ Սակայն նոր ավետարան նոր դակարանի մեջ կգարթանք, որ ճիշտ հակարակը պետք է ցանկա հայ քրիստոնյան իր ճշտամիին։ Այս երկու կաղապարները քիչ մկահակասեն, եւ մենք այսօր որ Սամոսած գիրքը կգարթանք որպես աղոթակիր եւ կգարթանք նոր դակարանը, ինչպես կ պետք է որ համաթենք ասես։ Շատ լավ արծում է, հասկացաք արծումը, չէ՞։ Որ մեր նոր գրականը գոհսի սիրո մասին, ներողամդության մասին, Իսամոսի մեջ կսե, ով ասված հարված է դժնամիներս, սփանե, բնաճինչեր եւ այլն։ Ինչպես գիտի այս երկուքը իրար հետ համատրվին։ Շատ ճիշտ։ Նախ որ բացատրեմ, որ ին գրականի մեջ եւ որ այդ սամոսները կրվեցա մարգարեն երկերով, ճիշտ է որ այդ մարգարեներն շատ է մանավան Դավիթը ինքը ապրեցավ իսկապես դժնամիներու մեջ։ Եվ իրականության մեջ դժնամիներու համար ասա, որ դեր խորտակի իրենց, բայց քրիստոնեական, եւ որ Քրիստոս եկավ եւ ներողամդությունը մեզ սովեցուց, եւ մենք այսօր Սամոսը կգարտանք, մենք Դավիթի մեջ չենք կարդալ, որպես Աստված խորտակի այսօր մեզի նեղություն պատճառող դերը, այսօր Հիսուս մեզ սովեցուց, որ մեր դժնամին ոչ թե մարդն է, ով է մեր դժնամին, Սատանան։ Հետևաբար եւ որ դսենք դեր խորտակի մեր դժնամին, իրականության մեջ որո՞ւ համար ասած կգարտանք Սատանայի եւ անոր արբանյակներուն եւ ոչ թե մարդուն։ Եղա, ուրեմն մենք մեզ դերը սովեցնե, որ մենք պիտի ադենք մեղքը, բայց պիտի սիրենք մեղավորը։ Հետևաբար եւ որ գսենք դեր գործանե դժնամիներս, իրականության մեջ ոչ թե այն որ իմ մասից բամբասած է նեղություն ադո գտակարակը խեղճու գրակը, պետք է մենք անոնց համար աղոթ կնենք։ Այն եւ որ գսենք խորտակե դեր, երեշակը որ դեր անոնց մեջի Սատանա խորտակե, չարգոգիները խորտակե։ Այո, ուրիշ արծում։ Այո։ Գարաբեդի, այո։ Գարաբեդի ախբար հաճորդ ունես։ Ինչու Տերը գովեց անիրավ տնտեսին, արդյոք Տերը խորհրդանշում է Աստված տնտեսը ժողովուրդը, եւ another I had another one so got this։ Մինչեր բացատրեմ դուն երկրորդը մտածեք վերս։ Շատ լավ, ինչու համար Աստված անիրավ դնդեսը կովեց։ Մինչ այդ ասեմ, որ քանի որ Հուգասի ավետարանի մեջն է, պիտի կան անոր կարգը առաջացված, պիտի մանրամասը բացատրեմ, բայց երկու բառով ցեզի բացատրեմ, որ դերը ուզեց ցույց տալ, որ երկրի վրա ինչպես որ դերը կովեց դնդեսը, երբ որ դնդեսը ճարպիկությամ մտածեց ինչն է, իր կյանքը բրկել, որովհետև գմախ դեր գամիչնան երտար մուրացկանություններ, չէ՞։ Եթե դնդեսը ուզեց, Հիսուսը ասել ուզեց, եթե դնդեսը ճարպիկությամբ մտածեց, խելացիությամբ մտածեց, իր կյանքը բրկել, իր գործը բրկել, որպեսզի իր տիրոջ աչքին լավ երևա եւ իր գործը չգործացնե, հետեւաբար Հիսուսը ասել, այս կյանքի մեջ դուք դնդեսներու նման եք, դուք պիտի ամեն ինչ լինեք, որ Աստուծո հաճությունը շահիք, եւ ոչ թե պիտի ապրիկ այնպեսի կյանք, որ ձեր կյանքը գործացնե, հա՞։ Սա հետեւաբար նկատիամբ դնդեսը խորտանիշ է մեր անձերուն։ Մենք այս կյանքի մեջ դնդեսներ ենք, ինչի համար։ Մեր հոգիներով վրա, մեր կյանքերով վրա։ Եթե մեր կյանքը անարագությամբ, բծությամբ ապրենք, պիտի կորցնենք այն, բայց եթե մեր կյանքը իմաստությամբ ապրենք, դերը պիտի կովեմ ես, պիտի ասեմ, ապրի հավատարիմ զարանեն, եկեք եւ շարունակեցեք արքայությունը։
Երկրորդ արցունով։ Մինչև հիշես, Գարբի ավետ եղբայր։ Իմ հարցումը նորեն 5 տակարանեն է։ Դու 9-ի մեջ մնացել ես, Գարաբեդ եղբայր։ Տարիքի հարց է, վնասել։ Հրամեր ես։ Իմ հարցումը ինչու Սողոմոն թագավորը մինան արցունքնե ուզեր իմացությունը։ Այո։ Ուզեր թագավորությունը հարուստությունը։ Այո։ Ինչ միտքը, որ ինքը իմացությունը ուզեր Okay, այսօր եթե Աստված մեզի ասե, որ աղոտքի ժամանակ զավակս, ինչ որ ուզես քեզի պիտի տամ, ինչ կսեն։ Մեր մեջը խումը մարդիկ կամ կսեն Աստված բաբա, ուզեմ, ես կարծեմ, որ ո՞ է մեկը դիմասուն պիտի չխնդրեն։ Ճիշտ խոսեցեք, ձուրն ասեցեք, ճիշտ խոսեցեք։ Դեր Աստված մի ուզեմ, որ զավակներուս դուն դեղ դաս, գործի աջողություն դաս, իրենց առողջություն դաս, լավ ինքնաշարժ դաս, ահոր հարս կղրգես, որ հետս լավ ապրի։ Այդ խոսքով նյութական բաներ պիտի ուզենք, կամ իմ թշնամիներս ոտքերուս լակ բերես։ Եվ որ Սողոմոնը բզդիկ դղա էր, եւ որ Դավիթը բերավ, եւ ինքը թագավոր պիտի դար։ Աղոտքի ժամանակ Աստված իրեն ասավ. Սողոմոն ինչ որ ուզես պիտի դամ քեզի։ Սողոմոնը Աստծո ասավ դերս ասավ. Քեզ միան մեկ բան կխնդրեմ, որ ինձի իմաստություն դաս, որպեսզի գիտնամ ինչպես պիտի կառավարեմ ժողովուրդը։ Եվ Աստված իրեն նայեցին ինչ պատասխան տվավ։ Սողոմոն, քանի որ դու հարստություն չուզեցիր, մեկ, քանի որ դու երկար կյանք չուզեցիր, երկու, եւ քանի որ դու չուզեցիր, որ թշնամիներ ոտքի տակ բերեմ, ուրեմն երեք բան՝ հարստություն, երկար կյանք, Եթե թշնամիները ոտքի տակ, այլ իմաստություն ուզեցիք, ես քեզի աշխարհի ամենին իմաստունը պիտի դարձնեմ, քեզի իմաստություն պիտի տամ, բայց որովհետև դու ունի իմ կամքս ուզեցի, ես քեզի հարստություն ալ պիտի տամ, երկար կյանք ալ պիտի տամ, թշնամիներ տալ ոտքի տակ կբերեմ։ Ես Սողոմոնի կյանքը սիրելն էր, այն ժամանակ եղավ, որ թշնամիները չգրցան արձակին։ Ինչու այս սկսել։ Սիրելի մամաներ, սիրելի պապաներ, Թյուրին չէ զավակ մեծնելը այսօր, այսօր մանավալ, համացայն եք։ Աստուծո մեղ խնդրեցեք իմ աստություն, որ ինչպես պիտի մեծնեք ձեր զավակները և թորդիկները։ Աստված վերջի պիտի դա ձեր զավակներուն թորդիկներուն հաջողություն, գործի հաջողություն, ամեն ինչը։ Ամեն անգամ, որ եկեղեցիք էր տանք սիրելն է, միան Աստուծո մեղ դուր ու դուր կխնդրեք, միշտ, Աստված բաբա հաջողություն դուր, Աստված բաբա դրան դուր, Աստված բաբա այս դուր, այդ դուր։ Ամեն բանի առաջ ձեր զավակներուն եւ թողներուն իմաստություն խնդրեցեք։ Համադացեք, որ ամեն ինչ կլա։ Օրը մեկ ինձ ասավ, այ բարդե, Աստված քեզի խելքու շնորհ տա, իմաստություն տա, ինձ դրամ տա։ Ասի, այ հիմա։ Աստված ինձ իմաստություն տան է դրամ գալ ինձ, դա որովհետեւ իմաստություն ունեցողը դրամ շահի։ Սիրելիներ, մի խնդրեք նյութական բաներ։ Աստուծո մեղ խնդրեցեք, որ Աստված իմաստություն տա ձեր զավակներուն, Աստված սրբություն դա ձեր զավակներուն, Աստված Սուրբ Հոգի դա, որպեսզի ճուղի ճամփաներով ընթանա, մնացյալ ամեն ինչ կուքա։ $10 ունի, կամ $1000 ունի, կամ $10000 ունի, նույն է սիրելի, ամեն ինչ ամեն ինչ սպիցիկ է։ Եղա՞վ, շատ կարևոր է իմաստությունը դա։ Ո՞վ է, չեմ դեսե ոչ է։ Վերո։ Օ, ռամեն։ Լուիսը գրել է, Լուիսը աչկերուս է բերել, այո։ Հարվածները ստաց էին պատ երկատս է ձեր, որ բրակը ստաց է սպավել զոհը։ Ես առաջինը երկրորդն է, եթե հավատացյալ կմամանա իր ծուրբ ոգի կալանդե Աստծո ձեռքերի մեջ, ինչու Աստված Լազարոսի ոգին ավանդեց Աբրահամի, ստանձեց հրեշտակների ձեռքերի մեջ, և ծուրբ կուրսինը Իսուս Քրիստոսինը և Իսուս Քրիստոսին Աստծո ձեռքերի մեջ։ Շատ լավ, ոքե, նախ որ առաջինը, որ երկաթը դակ-դակը ձեցվի, իրականության մեջը մեր կյանքն է, մենք ենք այդ երկաթները, մենք այս կյանքի դժվարություններում մեջ դակ-դակը ձեցվինք, որպեսի ինչը լանք, ինչի վերածվինք, ողվատի վերածվինք, իսկական ուղիղ համադասյալի վերածվինք,
Այն քրիստոնյան, որ այս կյանքի մեջ կա, բրիվ հոսարակյան ինչ կսե, անպայման օրեն մինի հալացվի ու չարչարվի։ Ինչու, որ եվ չարչարանք ու հալացանքը այս կյանքի մեջ ինչ են, կուրայ են, տակություն են, գրագ են։ Ինչպես որ երկաթը գրագի մեջ կտնենք, որպեսի ձեզերով ինչի կվերացվի, ողբադի, այնպես այլ այս կյանքի մեջ մենք, որպես ավադացյալներ, կյանքի մեջ գրած նեղություններ, դժվարություններ, հիվանդություններ ասով, բոլորը մեզ գցկեն, որ ինչը լավ։ Կամ երկաթի մեջ ողբատ դառնանք, այսինքն հավատքի մեջ զորանանք, և կամ այլ եթե դախտակ ենք, գրագի մեջ միտայինինք և բրժանանք, եղավ։ Իսկ երկրորդ, հոգին, մարդու հոգին, Ղազարոսի, աղքատ Ղազարոսի բակության ժամանակ, Դագավին Իսուս Քրիստոս ողջ է։ Հետևաբար առաջինը, որ մեկը իր հոգին ավանդեց Աստուծոց երկերու մեջ, ով է Իսուս, ինչը սա խաչին վրա, այ կուցերկերուտ մեջ կա ավանդել իմ հոգիս։ Բայց ապտի առաջ, Իսուսեն առաջ, ոյ մեկը Աստուծոց երկերու մեջ կա ավանդել հոգին, ոչ։ Իսկ Եվ որ Իսուս իր հոգին ավանդեց Աստուծոց երկերու մեջ, ամենեն ապահովվայրն էր, ճիշտ է, եւ հարություն առավ։ Հետո քրիստոնյաները որոց երկերու մեջ սկսան ավանդել իրենց հոգին, Իսուսի փաստ կա, այո, ով է առաջին փաստը, Սուրբ Ստեփանոս, գարտացեք գործկարակերոցի 7-րդ գլխի վերջավորդյան, ինչը սա, դեր Իսուս, քուց երկերու մեջ կա ավանդել իմ հոգիս։ Հստակ է, մենք ալ սիրելներ մեր կյանքին մեջը, երբ որ գսենք դեր ու ցերկերուտ մեջ կավատեմ հոգիս, հրեշտակներն ալ, որ Աստված Գևորգ և Եբրայեցիոց նամակը գսե, Աստված ինչու համար ստեղծ էր հրեշտակները, որպեսի մարդոց ինչ են, ծարայեն, որ մեզ ուր առաջնորդեն, բերգության ճամբու մեջ, հետևաբար երբ որ հրեշտակներ ու կամ մեր հոգին կարնեն, որուքով տանելու համար, Աստուծո ցերկերու մեջ, Հիսուսի ցերկերու մեջ, եղա, շատ լավ, հրամեցեք։ Աստված լավան։ Երկու հարցում եմ։ Ամեն մարդ երկու-երկու գնեգոր։ Այո։ Ավետարանում է ձեզ նշում է Հիսուսի հարությունից հետո պենտեկոսների տոնն է։ Այո։ Եվ պենտեկոսները այդ ժամանակից հետո սկսեցին առանձնանալ մեր եկեղեցուց, թե միշտ կային կամ և նշանակությունը իրենց առանձնանալու հետ եմ ուզում որ դարձած։ Շատ լավ, խոսքը ինչ որ գասկրամ, բենդեկոստե շարժումի մասին է խոսքը։ Բացարձակ երբ ով գապ չունի, բացարձակ ինչու, որովհետև երբ որ դեր Իսուս Քրիստոս հարություն առավ, 40 օր երկրի վրա մնաց, աշակերտներուն հետ խոսեցավ, հանդիպեցավ և իրենց ասավ, Երուսաղեմեն դուրս մի եկ, մինչև որ ձեզ իղրգեմ ինչը, Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին մի կար երբ բենդեկոստեի օր, բենդեկոստե կնշանակե 50-րդ օր, ունարեն բարե։ Եվ հրյաները բենդեկոստեի տոնը, պարզապես որ հինգնակարանի մեջ բենդեկոստեի տոնը որ գտոնեին, ոչ թե Սուրբ Հոգի իջման տոնը որ գտոնեին սիրելներ, բացարձակ էր որ, հիմա գսեմ ձեզի, բենդեկոստեի տոնը հրյական ավանդության մեջը լրիվ ամբողջությամբ տարբեր տոներ կան թե ինչ որ այսօր, օրինակ, անցյալին հրյաները Սիվան ամսվան 6-ին եբրայերեն անունով շավոթ որ գոչվի մինչև այսօր, երկրորդ կարևոր տոններ իրենց, բասեկեն վերջ, այսինքն զադիկեն վերջ, երկրորդ կարևոր տոններ, և գոչներ առանցքի առաջին ունցքի տոն, այդ օրը դաշտերու առաջին ունցքը հրյաները դիրոջ կնվիրեին, այդ 50-րդ օրը, այդ օրը Աստված իր հոգին հրկեց առաքյալներու վրա, որովհետև այդ օրը առաջին հունցքը քրիստոնյաներում կազմվեցավ, 3000 հոգի բրկվեցավ այդ օրը, քրիստոնյա դարձավ։ Հետևաբար այսօրվան բենդեկոստները գոյություն չունեին այդ ժամանակ, բենդեկոստները այս վերջին քանիմը տասնյակներուն ժամանակ մեջ եղելա, այդ խոսքով անունը իրենց, բենդեկոստե անունը արին այդ բենդեկոստեի օրեն, այլապես իրենք գոյություն չունեին այդ ժամանակ, իրենք քանիմը տասնյակ տարիներու ներկայություն են պարզապես։ Եվ որովհետև այդ օրը Սուրբ Հոգի ինչ ավաշակերտներու վրա, ադրամար այս հոգի կանստականները, բենդեկոստեի խումբը, իրենց անունը բենդեկոստե կոչացեն կամ հոգի կանստականներ, կամ 50-ականներ, որովհետև 50-րդ օրն էր, որ Սուրբ Հոգին ինչ ավաշակերտներու վրա։ Երբեք գապ չունի, անոնք գոյություն չունեին Հիսուսի ժամանակները, եղավ։ Այլ հրամեցեք։
Շատա։ 5 դակարանի մեջ բայեր կան, որ Աստված հրեա թակավորին գսե, որ ոչնչացուր այսինչ թակավորը կամ այսինչ ցերը կամ այսինչ ժողովուրդը։ Շատ ճիշտ։ 5 դակարանի մեջ սիրելներ միշտ հետևյալ նկատի ունեցեք։ 5 դակարանի մեջ ինչ որ զայրահեղ հրաման դրված է, այնիկա բարձրապես դրված է հավիտենական, հավիտենապես բոլորին, բոլոր ժամանակներում մեջ հասը լալու համար։ Որտեղ Աստված ուզեց իր ժողովուրդը մեղկերեն հերու պահել, եւ ամեն անգամ որ Աստված ուզեց ժողովուրդը մեղկերեն հերու պահել, հրեաները գացին, սկսան հետանոս աղջիկներով հետամուսնանալ, սկսան հետանոս Աստվածները բաշխել, սկսան հետանոս սովորությունները նել եւ մորնալ Աստված։ Հետո բար Աստված խիստ ծեւի մեջ դնեց, ինչ որ հրեաները որպեսի ճխարնակվեին կովի ժողովուրդներուն հետը, եւ նաեւ Աստված որպեսի սորվեցներ իրեն վստահին, իր ուժը սորվեցներ, հրեա թագավորներուն երբեմն խիստ օրենքներ նման որ օրնակ մնաչնչեին կովի ժողովուրդները, որպեսի նախ հրեա ժողովուրդը ճխարնակվեր մույսներուն հետ եւ իրեն վստահին։ Բայց հրեա ժողովուրդը այս մեկը առավ որպես ադելություն։ Ինչու՞։ Փոխանակ հրեա ժողովուրդը հասկնար Աստուծո պատկամը։ Ինչ էր Աստուծո պատկամը։ Աստուծո պատկամն էր, որ իրենք ճշմարիտ Աստվածը ճանաչեին, ամբողջովին Աստուծո վստահեին եւ այլևս զուրկեր չմաշնեին, եւ սկսեին նույն ժողովուրդներուն ալ լույս տարածել։ Իրենք սկսան հրեաները նույն ժողովուրդներուն ինքնանգալ, սպանել, գոտորել։ Եվ ադորը մաշատ աջախ գգարտակ սուրկիրկի մեջ, որ հրյաները եմ որ առած Աստուծո օրդությանը սկսան մադրած նրել, ամեն անգամ բարդվեցան, ամեն անգամ իրենք սպանվեցան, ինչու, որդեմ Աստուծո ուզածը չեր, որ իրենք երկայն մարդը սպանեին, Աստուծո ուզածը իրենք սորվեցնել է, օրենք սորվեցնել է, եւ իրենք վստահին։ Բայց հրյաները մինչեւ այսօր այդպես են, հրյաները մինչեւ այսօր ուժի զորությամբ ուզեն աշխարհը գործանել, ինչպես որ իսլամները Աստուծո անուն դալով ուզեն աշխարհը գործանել։ Բայց Աստուծո ուզած այդ չէ, Աստուծո ուզած իրեն սորվեցնել է, որ մեղկերեն անչատ պետք է մնային, մեղավորներեն անչատ պետք է մնային, իրեն ճշմարիտ Աստուծո վստահեին եւ վերջը լույսը տարածեին։ Ադորաման էր, որ Պետրոս Արաքյալի եւ որ սուրը անեց եւ գդրեց Մաղկոսի ականջը, Հիսուս ինչ ասա Պետրոսին։ Սուրը դեղատին, որ սուր վերցնե, սուրով պիտի մերնի, եւ ամիջապես բժշկեց Մաղկոսի ականջը։ Կամ եւ որ գիշեր Հովանեսը եւ Հակոբոս երկու եղբայրները Սամարիայի գյուղերին դասնեին եւ սամարացիներ չընդունեցին Հիսուսի, իրենք ասին՝ դե գուզես որ խնդրեն եւ դիկեն գրակ կողտապի եւ դողայդ այդ քաղաքները։ Եվ Հիսուսը դուք չեք գիտեր ինչ օգնի դեր է։ Որտեղ դե դիրոջ նպատակը աշխարհը փճացնել չէ, ոչ ան մարդիկ են փճացնելը։ Դիրոջ նպատակը ի՞նչ է՝ իրարամատեր սեր ներողամդություն հայտնել։ Այո, ուրիշ քանի մարդուններ եւս։ Այո, երկու արդյուններ ալ եւ վերջը հրամցեք։ Աստված բավանը լավ։ Նոր գիտականի մեջը, իրականության մեջը, դեր Հիսուս Քրիստոս քանի մտեղ է, անուղակի ձևով գսկսի օրինակ։ Եվ որ Հիսուսի կհարցնեն ամուսնալուծման մասին, Հիսուս Քրիստոս ինչ կսե։ Կսե, չէ՞ կարդացած, ըստ ստեղծագործության ժամանակ Աստված արու եւ էգը ստեղծեց եւ օրդեց իրենց եւ ասավ. Աստուծո միացածը մարդիկ տող չբաժնեն։ Եվ ապա Հիսուս անպայման օրեն հիշեց ըստ ստեղծագործության ժամանակ եղած այդ մեկը, անպայման օրեն։ Նույնիսկ Հիսուս ոչ միայն Ադամ եւ Հավան հիշեց, այլ հիշեց Աբրահամը, Իսահակը, Հակոբը եւ ասավ, որ երբ որ սատուգեցներ չէին համադար հարության, Հիսուս սատուգ մոլորացներ է, որտեղ Աստված Աբրահամի, Իսահակի եւ Հակոբի Աստվածն է, այսինքն ողջելու Աստվածը եւ ոչ թե մերացնելու։ Ըսեր ուզեց որ հակառակ որ Աբրահամ, Իսահակ եւ Հակոբ հազարավոր տարի առաջ մերաց էին, բայց իրականության մեջ ողջ էին Աստուծո ներկայությամբ։ Հետո բար Հիսուս հաջախակի երբ ոմայով հիշեց 5 դակարանի մարգարեններին, ինչպես նաեւ հիշեց ոմնան մարգարեն եւ մարդոց սա, ինչպես որ հովնանը 3 օր գեցուկի բորի մեջ մնաց, այնպես էլ մարդու որդին 3 օր հողին տակը պիտի մնա, այսինքն պիտի տապի եւ հարուցու պիտի արի։ Շատ լավ, բացատրեմ, սիրելի քույրս։
Մարիամ Մագդալինացին հաջախ Մարտիոց մեջը շփոթված է եւ այս շփոթմունքը եկած է կաթոլիկ եկեղեցու մեջը մեծ կատակագործներ են, որտեղ այդ գամնագարիչներ են, որոնք այդպես ներկայացուցած են։ Մարիամ Մագդալինացին համար Սուրբ Գրքը որ դերը գսե, անոր մեջ են 4-7 հոգիներ դուրս հանեց։ Բայց երբեմն չի խոսնի Մարիամ Մագդալինացին քարոզումին մասին, կամ ավելի ճիշտ է, երբեմն հիշեք Հիսուսի ասկերաչար խոսած է Սիմոնի տան մեջ, Փարիսեցի Սիմոնի տան մեջ, եւ որ գիմ եկավ եւ Հիսուսի ոտքերը լվաց արցունքով, եւ մարդիկ նույնիսկ կհամեմատեն ինչը Մարիամ Մագդալինացին եւ այն կինը, որ ինքն էր, որ եկավ Հիսուսի ոտքերը լվաց։ Ոչ, Հիսուսի ոտքերը երկու անգամ լվացվել են։ Մեկը այս կինն է, որ ունանունը չի իշխի բացարձակելու, բայց Մարիամ Մագդալինացին չէ ինքը։ Այլ գին մներ, որնի գին մներ, մեղավոր գին մներ, ador amar Փարիսեցիները սկսան իրենց սրտի մեջ ասել, որ եթե Հիսուսը իսկապես մարգարելա, պետք է գիննա ով էր իր ոտքերը լվացողը, եւ Հիսուսը ոնդեղ արագ լվավ իրենց, հետեւաբար անոր անունը չի իշխի, իսկ երկրորդ անգամ լվացողը Ղազարոսի քույրը Մարիամն էր, որպես շնորհակալություն եւ որ Հիսուս իր եղբորը հարություն տվավ, եւ որպես շնորհակալություն Մարիամ անոր ոտքերը լվաց։ Հետեւաբար երբեք չի հիշվի, որ Մարիամ Մագդալինացին ինքն էր, որ Հիսուսի ոտքերը լվաց, այլ հիշի, որ Հիսուս իր մեջ են 7 թևեր դուրս հանեց միայն։ Այո։ Շատա գարցնե ողևոր գույրը որ օրական քանի անգամ պետք է աղոթեն 7 անգամ սամոսը գսե 7-ից սաղորց օրտեցից ձեր 7 անգամ դերը պիտի օրնեմ շատ լավ շատ լավ արծու շատ լավ ես արծու արծնեմ ցեզի օրական քանի անգամ պետք է ունեք 3 անգամ արծու անոնք որոնք մարավանդունի մեջն են խոանոցի մեջն են օրական քանի անգամ ունեն 10 Ամեն անգամ որ խանոց մտնեմ, մեկ հատ խանոցին սարդարանը գտնան, մեկ հատ տեսնեմ որ ինչ կա, սենյակի մեջ մանավանդ այս օրերում որ զատվա չորեքները, կեղկերները շատ են, ամեն սենյակ մտնելուց մեկ հատ ունես, վերջը գսես որ հյուրերը գերան ամենը, միչե դունգերեն ես։ Ինչպես որ սիրելիներ, երբ որ մեր մեջ ախորժակը գա ուտելու ամեն անգամ ուտենք, երբ որ մեր մեջ հոգին կա աղոթելու պետք է աղոթենք։ Ամեն անգամ։ Օդոքը շատ ծածկած, դունի մեջը արտացած ծածկած, քնածած ծածկած, Չկա թվական ժամը որ պետք է հատուկ 7 անգամ աղոթես։ Անիկա, եթե միանս ես որ 7 անգամ, ես 7 անգամ աղոթեմ, անիկա վերջի մեջը Փարիսեցիության կվերածվի։ Ամեն անգամ որ այդ հոգինը սկաս որ քու հայրիկի հետ մի խոսես պետք է աղոթես։ Հա՞, ես այդպես կաղոթամ խորապես։ Այլապես բացի այս ամենօրյա աղոթքին, ամենօրյա եւ աղոթքը սիրելիներ, նաեծիկ ամենը բարձրանում, շնորհակալ եմ Ձեր Հիսուս Քրիստոս։ Ասի աղոթք է, չէ՞, շնորհակալություն աղոթք է։ Ողորմե դեր, ողորմության աղոթք է։ Այսինքն դար ճաղոթներ ամեն վարքանալ կրնան դնել։ Այլապես, բացի այս հոգիով դիրոջը հետ կապելու անժամանակ աղոթները, եկեղեցին ունի իր աղոթքի ժամերը, տարբեր ժամեր։ Եթե բիդուսես եկեղեցու բոլոր ժամերը ընել դունկեսի, եկեղեցին ունի 9 տարբեր ժամերու աղոթներ, 9 տարբեր աղոթներ։ Առաջինը գոչվի քիշերային ժամուաղոթ։ Երկրորդը գոչվի արավոտյան աղոթ։ Երրորդը գոչվի արևակալի աղոթ։ Չորրորդը գոչվի ջաշու ժամ։ Եվ ջաշու ժամը կբաղկանա 3 ժամեր։ Երրորդ ժամ, 6-րդ ժամ, 9-րդ ժամ։ Հետո 7-րդը գա երեկոյան աղոթ, հետո գա խաղաղական աղոթ, 9-րդը հանգստյան աղոթ։ Ասոնք եկեղեցու ժամերն են, որ տարբեր ժամերում վանկերում մեջ անցյալին կգադարվեին, այսօր դժվարտաբար չեն գադարվին, միան դարին քանի մու անգամ կգադարվին, այլավես տարբեր օրեր ժամերգություններ կգան, իսկ այստեղ Ամերիկայի մեջ գիրակորին է, որ միան ժամերգություն է պատրաստում։ Բայց ամենօրյա կյանքի մեջ գիրոջը դեր կա։ Վերջին հարցում, այո։ Շատ լավ։ Սիրելիներ, անցյալին հիմնականը մեջ կգարտան, որ իսկապես մարդիկ Աստծո ցայնը լսեցին իրենց հոգին մեջ։ Նոր գրականի մեջ Աստվածքանյան կանոնի խոսեցավ երբ ինքը։ Ինչպես որ օրինակ խոսեցավ Հիսուսի
մգնության ժամանակ եւ կամ այլագերության ժամանակ եւ կամ ուրիշ անգամ եւ որ հավատացյալների մեջ էր որոդումի մեզ, ինչպես որ Հիսուս խոսեցավ նաեւ Բողոս Արաքյալին Դամասկոսի ճափում վրա, խոսեցավ շատ ուրիշ մարդոց, Անանիայի խոսեցավ, որ երտա բժշկել, ինչպես որ Սուրբոգին ինք խոսեցավ Բողոսին եւ արգիլեց գարկմը դեղել երտա, Աստծո ցայնը կխոսի մարդու մեջ, այո։ Աստված ինչպես կխոսի մարդուն հետ, ադիկա ոյն մեկը չի գիտե։ Գրնալա, որ թուն Աստուծո ցայնը սրդիտ մեջ կսկաս, սկացումովըդ։ Աստված գրնա կեզի հետ խոսի երազի ճամբով, ինչպես որ Հայրոս Սեփին խոսեցավ։ Աստված գրնա ուղակի ռեշտակները մեկը ղրգե և խոսի կեզի երևելով։ Աստված գրնա կեզի խոսի ուրիշի միջոցով։ Աստված ունիս կնա խոսեցնել գենտարիները մեկը, ինչպես որ հինգ դակարանի մեջ Աստված էշի միջոցով խոսեցավ։ Աստված կնա խոսի օդի մեջ, երևույթի մեջ։ Աստո խոսքը այլ խոսքով գենտանի է նաև իր խոսքի մեջ է։ Աստված կեզի իր խոսքով կեզի խոսի։ Աստված կխոսի, անպայման կխոսի։ Բայց ես բոլորիդ անխդիր գաստարարեմ, գխնդրեմ, գարտնցնեմ։ Ըսկուշը լակ այն մարդոցն է, որ ապսպրանքով Աստուծո հետ կխոսի։ Այսին երկա գսեք, որ մեկը թաճի սարձուր Աստված բաբային ամուսինս գործի աջողություն պիտի գտնե, զավակս այս պիտի լա մեկ վարգան։ Տրըն տելեֆոն, Աստված բաբա, այսան հարցումը գա ինչ կսես, կեսի պատասխանը մուտա, Աստված սավ այսպես միտերես, այդպիսի խապեպա մարդոցն է հերուկեցե, այդպիսի մարդիկ վաճառական մարդիկ են, Աստված բաբան իրենց հատուկ հատլայն ունի, որպես իրենց հետ խոսի, ադիկա բղձել է Աստուծո անունը, այսինքն մենք խոսքով Աստված իր ծառանը տելեֆոնին կսպասի, որ հանկարծ քույրը տելեֆոն մի դնե, ալոհա, բասերսե աղջիկս, ասե, այո, այսպիսի մարդոցը երուկեցե, այսպիսի սուտ բաները երուկեցե, դուք խնդրեցեք Աստծուն, Աստված ինքը պատասխանեց ձեզ։ Հետևաբար ես այդպիսի մարդոց չեմ հավատալ, ադոնք խաբիբա մարդիկ է, մարդոց պարզապես իրենց անձը փառավոր տալու համար, ինձ իմ ասեք, որ դրամաճարն է, որ դրամտորճարն է, բարդ կարն է, որ Աստուծո բարդը դա պշտակե, որ եթե դուք ուզեք, Աստուծո պետք ընտրեցեք, Աստված իր ձևերով պատասխանի, Աստված իր ձևերով պատասխանի, նորեն կգրեմ, ոչ թե մեր ուզած ձևերով, իր ձևերով։ Այո, շատ լավ, այսօրվան ավարտեցինք, սիրելի քույրեր եղբայրներ, ավարտին հետևյալս է, ամենքս էլ Աստուծո զավակներն ենք, և Աստված ուզե, որ ամեն մարդ փրկվի, ամեն մարդ, անոնք, որոնք Հիսուս Քրիստոսը հարուցյալ դերը Աստուծո զավակը գտնունին, անոնք Աստված կգոչեն որպես հայր, աբա, աբի, հայրս, բաբա, իսկ անոնք, որոնք դժբախտաբար չեն ճանաչել Հիսուս Քրիստոսը, անոնք չեն ճանաչել ճշմարիտ դերը, անոնք այո, Աստուծո մասին կխոսին, բայց չեն ճանաչել ով է Աստված։ Հիշեցեք, Ֆիլիպոս Հիսուսին ասավ, դեր, միայն մեզի հայրը ցույց տուր և կբավե, ուրիշ բան չեն ուզեր քեզ լինի։ Ինչ ասավ Հիսուսին, Ֆիլիպոս, այսքան ժամանակ ձեզի հետ է և չճանցակսիս, որովհետև ով որ ձիս տեսավ, հայրս տեսած է։ Հետևաբար բարձրաներ, ով որ Հիսուսը կճանչնա, հայրը կճանչնա, և ով որ Հիսուսի հետևենք երթա, Հոր Աստուծո կասնի, որովհետև ինք է ճանապարհը, կյանքը և ճշմարտությունը, այժմ և միշտ և ամենաբարձր ամենից։ Եկեք խոնարհենք և հարուցյալ վրջին հետևյալ աղոթքս։ Հանգոր և որդվոր և օգույն սրբո ամենը, ով հարուցյալ և հաղթական Քրիստոս, գսիրենք ես սրդի ամբողջ չերությամբ, գսիրենք ես, որովհետև առաջ թուն մեզ սիրեցիր, գսիրենք ես մանավանդ, որովհետև քու դարաբալից մահովդ և ամենասուրբ արյունովդ մեր մեղքերում կամություն կատարեցիր խաչին վրա, գործնենք ու սուրբ անունդ, մեզի թողություն, բրկություն և սրդի խաղաղություն շնորհելու համար։
Թուն ես մեր բրգիչն ու մեր Աստվածը, ով դեր Իսուս, թուն հավիդյան օրդնյալ ես, ու հիմա կու հաղթությանը զորությունովը զորացուր մեզ դեր, կու Սուրբ Հոգիովդ օգնե մեզի, որ նյութապաշտ եւ անհավատ այս աշխարհի մեջ ապրին այնքան սրբությամ, որ մարդիկ հավատան մեր վկայությամ, դե թուն ով խաչյալի հարության Քրիստոս, պատրաստ ես ու գրնաս բրգել ամեն մեղավոր, որ քեզի կու գա զղջումով ու խոնարհությամ։ Այս չար ժամանակներում մեջ ուզենք սիրո ծառայություններով եւ ամենօրդնյա ամենօրյա մեր բարի գործերով կու գենթանի վկաները եւ կու հրաշապար հանության անհերկելի ապացույցները դառնան։ Հավիդյան օրդնյալ ու պարավորյալ ես ու ով դեր Իսուս Քրիստոս, հավիդյանս հավիդելից, ամեն։ Thank you.
հավիրից ամեն օրնյալ Գեղերուկի շնորհացը սրբողքույն եւ Տայրի խաղաղություն եւ Ձեր Իսուս Քրիստոս Եղիցի են ձեզ ընդ ամենեսյանը ամեն Աստված ձեր բոլորին հետ սիրելին